Երկրորդ օրինաց 28-րդ գլխում ասում է. Եթե քո Եհովա Աստծո ձայնին ուշադրությամբ լսես, որ զգուշությամբ կատարես նրա բոլոր պատվիրանքները։ Ճիշտ եմ կարդում։ Ովքեր են ուզում օրհնյալ լինել։ Եթե քո Եհովա Աստծո ձայնին ուշադրությամբ լսես առանց անց ու դարձերի, եւ զգուշությամբ կատարես նրա բոլոր պատվիրանքները առանց բացառության, որոնք ես այսօր քեզ պատվիրում եմ, քո Եհովա Աստվածն էլ քեզ երկրի բոլոր ազգերից գերազանց կանի։ Եվ այս բոլոր օրհնությունները քեզ վրա կգան եւ կհասնեն քեզ, եթե քո Եհովա Աստծո ձայնին լսես, դու քաղաքի մեջ օրհնյալ, դաշտի մեջ օրհնյալ, այդ որոշ մեկ դաշտերը չէ, օրհնյալ կլինի, կարկուտ չի գա, ուտիչը չի ուտի, լվիչ չի բռնի, օրհնյալ կլինի քո որովայնի պտուղը եւ օրհնյալ կլինի քո անասունների պտուղը, քո կովերի ծնունդը, քո ոչխարների հոտերը, օրհնյալ կլինի քո կողովը, քո տաշտը, դու օրհնյալ կլինես մտնելիս, օրհնյալ կլինես դուրս գալիս։ Եթե քո Եհովա Աստծո ձայնը ուշադրությամբ լսես եւ նրա բոլոր ասածները կատարես։ Աբրահամը եղավ օրհնյալ մարդ, ինչու՞, որովհետեւ նա հենց այսպես էլ վարվեց։ Նա լսում էր Տիրոջ ձայնը։ Չնայած մի քանի սխալներ կբռնենք Աբրահամի, բայց ինչ արած, սխալը մնում է սխալ, մենք բոլորը սխալներ ունենք, բայց մեր շարժարիտները սխալ չլինեն, Աստծո հանդեպ մեր ունեցած դիրքը սխալ չլինի։ Ուրեմն առաջինը, որի վրա մենք կանգ առանք, Աստված ասաց դուրս արի քո հայրական տնից, չէ, եւ քո ազգատուղից եւ գնա այն երկիրը, որը ես քեզ ցույց կտամ։ Եվ Աբրահամը գնում է, Եբրայեցիների թուղթն ասում է, եւ նա չգիտեր թե ուր է գնում։ Այսինքն գնում էր այնտեղ, որտեղ Աստված էր որոշում, որ նա պետք է լիներ։ Դուրս արի քո հայրական սովորություններից, դուրս արի քո պաշտմունքից, դուրս արի քո ծեսերից, դուրս արի քո ավանդապաշտություններից։ Այն ամենը, ինչ որ մարդի մտքի հնարածին բաներ են, դուրս արի սրանցից։ Արդյոք սա այսօր վերաբերում է նաև մեզ։ Մեր ազգային եկեղեցական որոշ ծեսեր կառուցված են հեթանոսական սովորությունների վրա։ Եվ ցավոք սրտի որոշ հոգևոր աստիճանավորներ ուզում են այն քրիստոնեականացնել։ Սիրելիներ, Աստված երբեք հեթանոսության կարիքը չի զգում, որ իր եկեղեցին հաստատի հեթանոսական հիմքերի վրա։ Ովքեր կարող են ասել ամեն։ Տրնդեզներ, կարկաչաներ, այդ սփեշներ, չգիտեմ եսի ինչեր, վարդավառներ, սրանք բոլորը հեթանոսական սովորություններ են եղել եւ այսօր քրիստոնեականացված են եւ թոզ են փչում է ժողովրդի աչքերին։ Նույնիսկ մայր տաճարը, որը կառուցված է որպես աղոթքի տուն, հիմքը, որ կառուցված է հեթանոսական տաճարի տեղում է կառուցված։ Հիմա Երուսաղեմում Օմարի մզկիթը կառուցված է հրեական տաճարի հիմքի վրա։ Քրիստոնեական տաճարը կառուցված է հեթանոսական տաճարի հիմքի վրա։ Եվ այսպես սատանան ուզում է ամեն ինչ ծաղկել խառնաշփոթ։ Եվ Աստված ասում է, եթե դու ուզում ես օրհնյալ լինես, դուրս պիտի գաս։ Չխնայելով, աչքը չխնայելով որևէ տեսակի ազգային սովորություններ, եթե սրանք ազգայնացված են կամ ավելի շատ հոգևորականացված են։ Եթե մենք Աբրահամի որդիներն ենք, մենք պետք է այսպես շարունակենք։ Պողոս արաքյալն ասում էր, այլ հիմք չկա, քան այն հիմքը, որը կառուցված է Հիսուս Քրիստոսի վրա, եւ ես որպես իմաստուն ճարտարապետ այսպես կառուցեցի։ Համաձայնեք, որ Պողոս արաքյալի կառուցության հիմքը Քրիստոսն է, եւ նա ասում է, ես մեկ բան եմ ուզում ձեր մեջ տեսնել, Քրիստոս եւ այն է խաչի գնաց։ Եվ մեր բոլորիս սրտի փափագը պետք է լինի, որ մեր մեջ ձևավորվի Քրիստոս։ Երկրորդ քայլը, որը Աբրահամի կյանքում տեղ ունեցավ, սա է։ Դեռ սա բավարար չէ։ Աբրահամը ընդհանրապես դուրս էր եկել, բայց չէր հասել տեղ։ Դերևս ասուխոսումները չէին իրականացնել դրա կյանքում, եւ նա, եթե ճիշտ խոսենք, պարզ խոսենք, նա դերևս չգիտեր Աստծո ծրագիրը։ Չգիտեր Աստված ինչ է ուզում իր հետ անել։ Ծննդոց 12:7-12 խոսք։ Եվ կռիվ եղավ Աբրահամի անասունների հովիվների եւ Հովտի անասունների հովիվների միջեւ։ Ի վերջո, որպեսզի այս վեճերը լուծում ստանային, Աբրահամն ասում է, թող մեր մեջ կռիվ չլինի, ըստ որում մենք եղբայրներ ենք։ Բոլոր երկիրը քո առաջ տեղ, բաժանվիր ինձանից։ Եվ Հովտի ու Աբրահամի միջեւ տեղի ունեցավ բաժանություն։ Արդյոք այս բաժանությունը Աստծոց էր թե ոչ։ Այո։ Երբեմն կան բաժանություններ, որի հեղինակն Աստված է։
Հիմա կհամոզվենք թե ինչու։ Ինչպեսի մարդ էր Ղովտը, խնդրում եմ ուշադրությամբ լսեք։ Երկրորդ Պետրոս 2:7-8-ում ասվում է, որ Ղովտի արդար հոգին, Ղովտի հոգին ինչ է։ Արդար հոգին տանջվում էր անօրենների ընթացքը տեսնելով։ Տերը գիտե Աստվածպաշտներին փրկել փորձությունից, իսկ անիրավներին պահել տանջանքների մեջ դատաստանի մեծ օրվա համար։ Ասա, Տերը գիտե Աստվածպաշտներին փրկել փորձությունից։ Իսկ անիրավներին պահել տանջանքների մեջ դատաստանի մեծ օրվա համար։ Պաստորեն Ղովտը բնութագրվում է որպես արդար հոգի ունեցող մարդ։ Բայց հետո կտեսնեք, որ Աստծո ծրագրի մեջ նույնիսկ արդար հոգի ունեցող մարդը Աստծո տեսիլքը ունեցող մարդի հետ մեկ ընդհանուր բաժին չունի։ Դու կարող ես ունենալ արդար հոգի, բայց Աստծո տեսիլքը չունենալ։ Եվ եթե դու ունես արդար հոգի, բայց Աստծո տեսիլքը չունես, դու Աստծո տեսիլք ունեցող մարդին խանգարելու ես։ Եւ օրից մի օր Աստված ճեղքված կմցնելու եւ ասել է. «Բաժանեք իրարից»։ Որովհետեւ Աստված իր ծրագրերը պետք է իրականացնի տեսիլք ունեցող մարդկանց միջոցով։ Ղովտը բարեպաշտ է, բայց չուներ կանչ եւ տեսիլք, նա ընդհանրապես շարժում էր Աբրահամի տեսիլքով։ Գուցե Աբրահամը ինքն էր առաջարկել Ղովտին դուրս գալ, բայց Աստված Ղովտին չասաց, որ Աբրահամին չէր ասել, որ Ղովտին հետդ կվերցնես, ասաց դուրս արի քո ամբողջ ազգատողմից եւ քո երկրից։ Աբրահամը, եթե ճիշտ հնազանդ լիներ Տիրոջը, պետք է վերցնես Սարային իր ունեցվածքի հետ եւ հեռանար, բայց նա վերցնեց նաեւ Ղովտինի հետ։ Հետո տեսնեք արդար հոգի ունեցող Ղովտը ինչ ծնեց երկրի վրա։ Ղովտը կես նվիրյալ մարդ էր եւ կես աշխարհասեր, որտեղից գիտենք մենք։ Երբ որ Աբրահամը առաջարկեց, որ երկիրը քո առջև է, նայիր, եթե դու աջ գնաս, ես ձախ կգնամ, դու արևել, ես արևմուտք, դու ուսիս, ես հարավ, ինքդ ընտրի։ Այսինքն ընտրությունը թողեց Ղովտին։ Եվ Ղովտը օգտվեց իր իրավունքից եւ ընտրեց ինչպես։ Տեսեք, կարդում եմ ձեզ համար։ Եվ Ղովտը իր աչքերը բարձրացրեց եւ տեսավ Հորդանանի բոլոր շրջակայքը։ Նայեց։ Գեղեցիկ, կանաչ արոտավայրեր, լավ սեփականաշնորհման դաշտեր, պտղատու ծառներ, ես չգիտեմ ինչ լավ սովորություններ, սիրուն կարճակած աղջիկներ, ինչ-որ մի բան կար այդ քաղաքում, որ Ղովտը տեսավ, որ դա մյուսներից առավել էր իր աչքին։ Եվ ընտրեց հենց դա։ Խեղճ Աբրահամին մնաց չորն ու ցամաքը։ Աբրահամը մնաց դաշտում, բայց Տերն էր Աբրահամի բաժինը։ Հետո տեսնենք, որ Աբրահամի սերունդը դարձավ օրհնյալ, մինչ Ղովտը ծնեց մի սերունդ, որը մինչև այսօր երկրի վրա չարիք է հանդիսանում։ Եվ բոլորը ջրված են, Եհովան Սոդոմը եւ Գոմորը կործանելուց առաջ մինչև Սեգով Եհովայի դրախտի պես Եգիպտոսի երկրի պես է։ Եվ Ղովտը Հորդանանի բոլոր շրջակայքը ընտրեց իր համար, եւ Ղովտը դեպի արևելք ճվեց եւ իրարից բաժանվեցին։ Ծննդոց 13:10։ Սոդոմական գեղեցկությունը Ղովտին տարավ Սոդոմ, որտեղ եւ իր սերունդը ապականվեց։ Սոդոմական սովորություններով եւ այն ինչ որ նրանք ձեռք էին բերել Սոդոմում, հետագայում տեսակ որ այլվեց։ Հիմա ես չեմ դատում, անգամ չմտածեք որևէ մեկին դատում եմ։ Այսօր մեր ժողովրդի շատերի հրապուրանքն է Ռուսաստան, Լոս Անջելես, չգիտեմ Եվրոպա, Հոլանդիա, Գերմանիա, եսի ինչ։ Այո, գոյություն ունի արտաքին հրապուրանքներ, բայց հիշեք, շատ շատերը, եթե չասեմ 99% իրենց սերունդը կորցնելու են այնտեղ։ Դուք կորցնելու եք մեր ազգային գեղեցիկ նամուսի հետ վերաբերող շատ բաներ։ Մենք կորցնելու ենք շատ մշակութային արժեքներ։ Մենք կորցնելու ենք մեր շատ հոգևոր մեծ բաներ։ Չեք հավատում, որ կկորցնենք։ Կորցեց իրապես Ղովտը, որովհետև իր սերունդը դարձավ ապականյալ սերունդ։ Չարագերակցությունը ապականում է բարի վարկը։ Ղովտի աղջիկները, տեսեք ինչ էին, Ղովտի աղջիկները եւ փեսաները, թորները մնացին Սոդոմում այնտեղ էլ մեռան։ Ընդհանրապես երկու աղջիկ դուրս եկան, բայց Ղովտը ուներ էլի երեխաներ։ Եվ Ղովտը դուրս եկավ իր աղջիկներին առնող փեսաների հետ խոսեց եւ ասաց. «Վեր կացեք եւ դուրս եկեք այստեղից, որովհետեւ Եհովան պետք է կործանի այս քաղաքը»։ Բայց նա կատակ անողի պես էր երևում իր փեսաներին։ Ծննդոց 19:14։
Այսինքն հանակ մասխարա անող մարդ երևաց եւ ոչ ոք չլսեց։ Ողորմի կնոջ սիրտը մնաց Սոդոմում։ Եվ այդպես է ճանապարհին արձան դարձավ, որովհետեւ իր ամբողջ հայացքը ուղղված էր դեպի հետ։ Ղովտի աղջիկները ունեին սոդոմական սովորություններ, եւ դա սովորել էին Սոդոմում։ Տեսեք, կարդամ եւ կհամոզվեք։ Մեր հայրը ծեր է, եւ երկրի մեջ չկա մեկը, որ ամեն երկրի սովորության պես մեզ հետ լինի։ Այսինքն սոդոմական երկրի սովորությունն էր այդպեսին, կարող էին հայր եւ աղջիկ ունենալ սեռական հարաբերություն։ Եվ չկա մեկը, որ ասել է, եկուր մեր հորը գինի խմցնենք եւ պարկենք մեր հոր հետ եւ մեր հորից ծերունդ պահենք։ Եվ այսպես էլ արեցին։ Որտեղից էին նրանք սովորել այս սովորությունները։ Տեղում, Սոդոմից։ Եվ ինչ տեղի ունեցավ, եւ պստիկն էլ որդի ծնեց, նրա անունը կոչվեց Բենամի, սա է Ամոնի որդկանց հայրը մինչև այսօր, իսկ մյուսը ծնեց մի որդի, նա անունը դրեց Մովա, նա է Մովաբացիների հայրը մինչև այսօր։ Եթե հիշեք անցած անգամ եւ Սանթատ ասում է Մովաբացիներ, Ամոնացիներ, Մովաբացիներ, Ամոնացիներ, Մովաբացիներ, Ամոնացիներ, որոնք չարիք դարձան, ծնեցին կռապաշտություն եւ Աստված բազմաթիվ տեղեր ասում էր, որ նրանց գարշելի սովորությունները այլանդակ կռապաշտություններով վարակեց ամբողջ Իսրայելը եւ այդ այլանդակ կռապաշտությունները ծնող հայրը Ղովտն էր։ Եվ իր երկու աղջիկներից ծնված Մովաբացիները եւ Ամոնացիները։ Ինչու՞։ Որովհետև եթե դու նույնիսկ ունես արդար հոգի, բայց չունես Աստծո կանչ եւ տեսիք, եւ այն, որ կարդացի Երկրորդ Օրինաց 28-ում, երբ որ Եհովա Աստծո պատվիրանքները ուշադրությամբ չես լսում եւ չես կատարում դրանք, դու չես կարող օրհնյալ լինել եւ օրհնյալ սերունդ ծնել։ Մոսես, Հեսու, Քաղեբ կարճ կանցնեմ օրինակների վրա, որովհետև պարզ է ձեզ։ Նրանք ունեին տեսիք եւ ունեին նվիրվածություն, բայց Իսրայելի ժողովուրդը չուներ այս։ Բայց Իսրայելի ժողովուրդը չուներ, թեկուզ նրանք իրենց զարտերը բավականից նույնիսկ ավելի նվիրում էին տաճարի շինարարությանը, բայց միաժամանակ նույն մարդիկ, նույն իրենց զարտերը նվիրում էին նաև ոսկյա հորթեր շինելու։ Այսինքն դերևս այսօր, որ ոմանքս այստեղ կարողանում ենք մեծ նվիրատվություններ անել ֆինանսական տիրոջը, դուք հիշեք, եթե դուք չունեք Աստծո տեսիք եւ ուղիղ սիրտ, դուք միևնույն է, ձեր ունեցվածքի մյուս մասով կռապաշտություններ եք ծնում։ Դուք ոսկյա հորթեր եք շինում ուրիշների համար։ Դու կարող ես հանգիստ բավարարել ուրիշի պահանջը եւ ցանկությունը, որ ուրիշն են լավ զգա, միշտ դու կայրվես ճշտությունից։ Գիտեմ ինձ հասկանում եք թե չէ։ Չեմ դատում, բայց իրականությունն եմ ասում։ Անցածական մենք ասեցինք, որ նույնիսկ անգամ, եթե դու իմ հյուրն ես, իմ արսանիքն է, իմ ինչ-որ արարողությունն է, ես եմ որոշելու իմ սեղանին ինչ պիտի տնեմ, եւ ոչ թե դու։ Այլապես ինքը լավ կզգա քո տան մեջ, կգա կխմել, կհարբել, կպարել, կծաղրել քո ասում, միշտ դու կտանջվես նստած տեղից, կդառնաս մի կուչ ոսկոր, ինքը իր արած կանոն կգնա։ Ինչու՞։ Որովհետեւ դու չունես վստահելի խոսք, դու չունես կամքի ուժ, դու չունես քոնը, ուրիշը քոնը իրենը պետք է պարտադրի քեզ որպես իր սեփականություն։ Անիշ մենք քրիստոնյաներ ենք, մենք ունենք սկզբունք, մենք ունենք Աստված, մենք ունենք ավետարան։ Եվ մենք ունենք այո, որ պետք է լինի այո, եւ ոչ որ պետք է լինի ոչ։ Այլապես դուք ինքներդ լինելով ազատված մարդիկ կապրեք ստրկության գերության մեջ։ Արդյունքը եղավ նորից բաժանություն։ Եվ նրանք մնացին կես ճանապարհին, մինչ Մովսեսը, թեկուզ Մովսեսը ինքը չմտավ նաեւ, Քաղեբը եւ Հեսուն մտան խոստացյալ երկիրը։ Ամբողջ Իսրայելը թափված մնաց անապատում եւ ճանապարհին ծնվածներն էին ժառանգում Աստծո խոստումները։ Աստված ուզեց փչացնել Իսրայելի ժողովուրդը եւ Մովսեսից մեծ ազգ անել։ Եվ Մովսեսը դեն դուրս եկավ Աստծուն։ Այստեղ մի նույն խնդիր է, խնդրում եմ ճիշտ լսեք, որովհետեւ շատ անգամ ես նախկինում Մովսեսի արարքը բնութագրում էի որպես ամենամեծ սիրո արտահայտություն։ Մինչ Սուրբ Հոգին ինձ ցույց տվեց մի հետաքրքիր նրբություն, Մովսեսի սխալն էր հենց դա։ Ինչը։ Հիմա տեսնեք։ Ելից 32:9 եւ Եհովան ասաց Մովսեսին. «Այ ժողովրդին տեսա եւ ահա խստապարանոց ժողովուրդ են, եւ հիմա թող տուր ինձ, որ իմ բարգությունը նրանց վրա բորբոքի եւ փչացնեմ նրանց, եւ քեզնից մեծ ազգ շինեմ»։ Թող տուր ինձ Մովսեսը բռնել էր Եհովային։ Չէ, բայց գործակից է, Աստված չշրջանցեց Մովսեսին, չտորեց անցավացած, եթե դու որպես իմ գործակից համաձայնես, հիմա ես այսպես եմ մտածում, բնաջին ժանեմ ամբողջ Իսրայել եւ քեզանից նոր սերունդ անեմ, որովհետեւ այս սերունդը խստապարանոց է։
Մովսեսի խոսքը տեսեք։ Օ, այս ժողովուրդը մեծ մեղք գործեց։ Եվ իրենց համար ոսկի աստվածներ շինեցին, բայց հիմա եթե նրանց մեղքերը կներես ներիր, եթե ոչ աղաչում եմ ջնջիր ինձ քո գրված գրքիցը։ Թվում է հերոսություն արեց, Մովսեսը հակակշիռ ստեղծեց Աստծո մոտ։ Եթե կներես ինձ ներիր, եթե ոչ, իմ անունս էլ ջնջիր կյանքի գրքից, ես գերադասում եմ մեռնել այս կռապաշտ շնացող այլանդակ ազգի հետ անապատում, քան թե շարունակեն քո տեսիլքը քո թագավորության համար։ Այսպես կարելի է վերջել։ Եվ Աստված լռեց։ Շատ լավ։ Եղավ։ Բայց ժողովուրդը կդառնա քեզ համար բեռ, եւ այս ժողովուրդը պատճառ կդառնա, որի պատճառով դու չես տեսնի Աստծո խոստացյալ կանան, այսպես էլ եղավ։ Նույն Մովսեսը տրտանջում էր ճանապարհին, «Ո Տեր, ասվե ժողովուրդը, ինչ ծանր բեռ է, չեմ կարողանում»։ Գիտեք դեր դրանից հետո ինչ էր ասում. «Գրկես ժողովուրդը, խնամես, մինչև հասնես խոստացյալ երկիր։ Դու ես վերցրել շալակը, ինքդ կտանես։ Կտանես եւ հետո կհասկանաս, որ այն նույն ժողովուրդը, որի համար այսպես է իր աղոթում, պատրաստ է իր նույնիսկ իմ հետ հարաբերությունը խզելու, որ հարաբերությունը պահպանես քո բարեկամների հետ, դու կմնաս քո բարեկամների հետ։ Ովքեր են ուզում լինել Աստծո հետ։ Եթե պետք լինի, խզեք ձեր հարաբերությունները ձեր բարեկամների հետ։ Թեկուզ ձեր բարեկամների աչքի ես հիմա կերեմ որպես բարբարոս, բայց ես ասում եմ Աստծո ճշմարտությունը։ Եթե տեղը գա քո երեխան կամ Աստված, ընտրիր Աստված։ Եթե տեղը գա քո ամուսինը կամ Աստված, ընտրիր Աստված։ Եթե տեղը գա եկեղեցին կամ Աստված, ընտրիր Աստված։ Սա է ճշմարտությունը։ Արդյունքում Իսրայելը բեռ դարձավ։ Եվ Աստծո առաջին պատվիրանը բոլորովին ավելի բարձր չէ երկրորդ պատվիրանից։ Հիսուսը երկու պատվիրան ասաց, սա է ամբողջ օրենքը, սիրես քո Տեր Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ մտքով եւ քո ամբողջ երությամբ, երկրորդը միայն սիրես ինքնոջդ քո անձիդ պես։ Եթե մենք առաջինը ջնջում, հերկում ենք միայն երկրորդի վրա, սիրես քո ինքնոջդ քո անձիդ պես, մենք ջնջում ենք ամբողջ աստվածապաշտությունը։ Առաջինից է բխում երկրորդը, բայց ոչ թե երկրորդից կարող ես առաջինը կառուցել։ Ասա լսիր ով մրգաշար։ Քո Տեր Աստվածը միակ Տեր է։ Եվ քո Տեր Աստծուն սիրես ու պաշտես։ Քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ մտքով, եւ քո ամբողջ զորությամբ։ Նոր երկրորդը միայն երկրորդը նայ կողքինի քո ասա սիրես ընկերոջդ քո անձիդ պես։ Տեսեք, նմանապես Աբրահամը հոգ էր տանում ողջի համար, բաժանվելուց հետո անգամ Աբրահամը որպես մարդ, այսպես ասած, ջիգյարը իր ճեղքում էր ողջի վրա, ախոր տղաներ։ Ինչ արեց։ Աբրահամը ողջին վերցրեց իր հետ 12-4, որ Աստված չէր պատվիրել։ Երկրորդ, վիճակը տվեց ողջին ընտրելու 13-10։ Երրորդ, ազատեց ողջին գերությունից, հիշում եք, որ եկան ասին գերի ընտարի գնաց, ազատեց, ջարդեց, փշրեց, առավ եկավ։ Չորրորդ, հոգս էր անում Սոդոմի կործանման մասին 18-13 եւ ողջը ծնեց Մովաբը եւ Ամոնը 19-37։ Մի խղճավ վատ ծառայություններին։ Եթե քո կողքին կաճի որևէ վատ ծառայություն, որի մեջ դու տեսնես, որ տեսիլ չկա, ջնջիր այդ ծառայությունը։ Մի խնայիր, հետո կդառնա բեռ, հետո չես կարողանա ազատվել։ Հետո կտեսնես, որ նույն եկեղեցում կծնվեն նորանոր եկեղեցիքներ, կծնվեն նորանոր շարժեր, ու դու ես ծնում դա։ Ես ինձ էլ եմ ասում սա, ու դու ես ծնում սա, որովհետև ժամանակին մարդկային ես վերաբերվում, խնայում ես, պահպանում ես, ասում ես բան չկա, թող ելա գնա, այսպես էլ կլինի, ոչ, այդպես չպետք է լինի։ Իսկ սկզբանե մարդին ասած ճշմարտությունը, կամ թողնա աճի ու բարձրանա ճշմարտության մեջ, կամ թող թողնի եւ հեռանա։ Մի քարոզիչ ասում էր, որ 3 տեսակի մարդիկ կան, կամ կլինես լավ առաջնորդ, կամ պետք է լինես լավ հետևորդ, կամ պետք է հեռանաս։ Դուք կամ լավ առաջնորդ եք, կամ պետք է լինեք լավ հետևորդ եք, կամ պետք է հեռանաք։ Եվ Աստված նոր է կբերի։ Աստված իր ծրագրերը պետք է իրագործի։ Ինչ որ Հիսուսի բերանից դուրս եկա պետք է կատարվի, եւ ոչ ոք չի կարող այն կանխել։ Բայց մենք ունենք տեսիք։ Եթե ունենք տեսիք, մենք պետք է կարողանանք համախմբվել եւ մեկ շարժ ունենալ։
Ասում չընդիմանալ, եթե Աստված ուզում է որևէ մի բան անել, եթե նույնիսկ ուզի քո որդուն սպանել, եւ Աստված այս համարում ճիշտ մի դիմացից է։ Ես հիշում եմ մեր անձամբ մենք նորահավատ էինք, մեր հոգևոր կյանքի տարիներին եղավ այսպիսի դեպք։ Մեկի երեխան ամբարիշտ էր։ Սուրբ Հոգով մկրտված, բայց ամբարիշտ էր։ Բլանքաշ, գող ավազակ ու հերներ գիտեր։ Եվ Աստված այնպես թույլ տվեց, որ փորձությունների դերով է երեխան ասա մահվան եզրին։ Եվ Աստված ասաց, ես հիմա կարող եմ մաքրել եւ վերցնել, որովհետեւ այս պահին հնարավոր է իրան փրկել։ Ու մեռավ։ Մեր աչքի առաջ մենք մեր ընտանիքով տեսել ենք մարդը մեր աչքի առաջ մեռավ, բարես բուն իմաստով, կլինիկական մահ չէ, իսկական մահ էր։ Ամբողջ հարևանները թափվել էին, ղժոց, ճղոց, այն վայնասուն են գելեր այդ տունը, 20 րոպեից մոտավորապես կես ժամի սահմաններում։ Ես հիշում եմ իր հոր աղոթքը, աղի օղոր, մսել ծնկի երեկե, աղաչում էր ասում մեր Տեր, իմ որդուն հետ տուր, դու խոստացել ես հետ տուր։ Կես ժամ հետո այդ երեխին կենդանացավ։ Աչքերը բացեց ելավ նստավ։ Պատմեց երկնքի մասին, պատմեց դժոխքի մասին, ինձ իրի բաներ էր պատմում, բերաներից պապանցվել էր։ Եվ գիտեք ինչ եղավ արդյունքում, շատերը ապաշխարեցին, շատ խռոված սրտեր հաշտվեցին, բացի իր տղայից։ Եվ վերջում ինքը թողեց Տիրոջը, գնաց աշխարհ եւ գնաց ապականության մեջ եւ այդպես էլ այլազգության մեջ խորացավ ու հիմա չգիտեմ ինքը ինչ անի։ Կգան օրեր երկնքում, երբ որ կգա Աստծո դատաստանը, մենք ինքներս երբեմն մեր մարդկային բարեսրտության պատճառով շատ բաների համար սրճալու ենք, որովհետեւ այն ժամանակ հասկանանք, թե մենք ինչ պետք է անեինք եւ ինչից ինչ ծնեցինք։ Ինչևէ ցավալի բան է, չես ուզենա որպես մարդ, բայց Աստված ունի ճիշտ ծրագիր։ Եկեք Աստծո խելքը չլորացնենք։ Համաձայն եք։ Թող կամքը լինի։ Սա է մեր ճիշտ աղոթքը Աստծո առջև։ Եզեկիել 24:15։ Տեսեք Տերը մի մարգարեի ինչ է ասում Եզեկիելին, եւ Եզեկիելի պատասխանը Տիրոջ է դա եղավ, այո եւ ամեն Տեր։ Եվ դարձյալ Տիրոջ խոսքը ինձ եղավ ասելով, որդի մարդու, ահա ես հարվածով քո աչքերի ցանկությունը քեզնից պիտի առնեմ, չողբաս ու լաց չլինես, քո աչքերին արտասուք չգա, լռությամբ լինի գոյությունը, մեռելի համար սուկ չբռնես, ապարոշը գլուխդ փաթաթիր, հավաքի կոշիկները հագիր, շրթունքները մի ծածկիր եւ մարդկանց հաց մի ուտել։ Իրիկունը կինս մեռավ, եւ հետեւյալ առավոտյան ինձի հրամայածը արեցի։ Սուս չլացես, ես չանես, այն չանես, չողբաս, այսպես չվարվես, ինչ որ ես քեզ ասում եմ, այն կանես։ Այո, եւ ամեն տեղ հաջորդ առավոտ սուտ եղավ իր տան մեջ, բայց նա կատարում էր Աստծո ուզածը։ Մենք մեր անձիտները չենք, մենք գնով գնվել ենք։ Մենք չունենք կյանք, մեր կյանքը պահված է երկնքում։ Եվ այն ինչ որ մենք ապրում ենք, Քրիստոսի համար ենք ապրում։ Քրիստոսն ինչ կուզի, որ մենք անենք եւ ինչպես ապրենք, մենք այո եւ ամեն ասելով պարտավոր ենք ընտրել սա առանց հասկանալու նույնիսկ անգամ։ Հակոբ եւ Եսավ։ Հակոբը սիրում էր Աստծուն։ Եսավն էլ էր սիրում Աստծուն։ Բայց Աստծուց ավելի շատ սիրում էր դաշտերը, սիրում էր որսը, սիրում էր ոչխարները, սիրում էր կովի կաթը, սիրում էր կովի մածունը։ Շատ բաներ էր սիրում։ Եվ Աստծո գնահատականն ասել։ Եսավը լրիվ դեմ էր Աստծուն։ Ոչ, բայց լրիվ կողմը չէր Աստծուն։ Եվ ասաց մերժեց նրան։ Մերժեց։ Եվ իր եղբոր օրհնությունը վերցրեց տվեց եղբորը։ Անհրաժեշտությունը տվեց եղբորը։ Նա ով իրավական ժառանգորդն էր, Աստված նրա ձեռքից վերցրեց եւ տվեց նրան, ով երկրորդն էր։ Ինչու՞։ Որովհետեւ թեկուզ եւ Հակոբը ուներ սխալ վարվելակերպ, բայց ուներ ուղիղ ճիշտ սիրտ։ Նրա սիրտը փափագում էր Աստծուն եւ լավագույն օրհնություններին։ Մինչ Եսավը ունենալով հանդերձ նույն հնարավորությունը անարգում եւ արհամարում էր այն։ Հիմա դու ունես հնարավորություն լինելու շատ, ավելի մեծ մարդ, լավ մարդ, Աստծո մարգարե, գուցե Աստծո մեծ գործիչ, բայց եթե դու այսօր քո կոչումը եւ ընդունությունը առհամարում ես, Աստված քեզանից կվերցնի կտա քո կողքին, եւ հետո դու կդառնաս նրան հետապնդող ու նրան հալածող մեկը։ Դու կուզենաս խլել, հետ վերադարձնել, մինչ այդ չի հաջողվի քեզ։ Հակոբի եւ Եսավի պատմության մեջ սա է։ Կային եւ Աբել։ Կայինը Աստծո համար ոչինչ չարեց, արեց։ Իսկ ով է ասում, որ չարեց, Աստվածաշունչն ասում է, որ արեց, բայց քանի որ ճիշտ զոհաբերություն չէր, Աստված չնայեց նրա զոհի վրա։ Դու կարող ես ասում զոհաբերել որոշակի գումար, կարող ես ասում զոհաբերել որոշակի ժամանակ, որոշակի սեր,
կամ որոշակի նվիրում, բայց եթե քո զոհաբերությունը կատարյալ չէ, Աստված հնարավոր է քո արածին բոլորովին է չնայի։ Քո արածը չարացի հավասար լինի եւ ավելին գուցե քո արածը նույնիսկ չարիք դառնա դեպի քեզ։ Օրինակը բերեմ նոր կտակարանից։ Անահիտ եւ Սափիրյան, նրանք ոչինչ չարեցին Աստծո համար, արեցին։ Ծախեցին իրենց հագարակը եւ կես գումարը բերեցին Աստծուն։ Չկա մեր եկեղեցում մեկը, որ իր տունը եւ իր ամբողջ սեփական աշխատանքը ծախած ու կեսը գոնե բերած լինի Աստծուն։ Ես էլ ցերեկ միասին ոչ մեկից այսպես բան չեմ կարել։ Անահիտ եւ Սափիրյան մեզանից ավելի շատ բան արեցին, բայց ծուր սրտով արեցին, ուզեցին Աստծուն խաբել, ուզեցին երևալ այն, ինչ չէին նրանք իրականում։ Եթե մենք ուզում ենք Աստծո առաջ այսպես հանդես գալ, մենք մեր անիրավության ցանկը պետք է քաղենք ապականություն։ Եթե 10-րդ եմ տալիս Աստծուն, ճիշտ 10-րդ ու ասում, ավել տուր, պակաս մի տուր, 1000 դրամ ավել տուր, բայց 1000 դրամ պակաս մի տուր, ճիշտ արա, մի թոս պճի մարդկանց եւ Աստծո աչքին, դու Աստծուց չես ազատվի, հետագայում այն ինչ որ դու տվեցիր, սա քեզ օգուտը չի բերելու, եւ դեռ ավելին դու որպես գող հանդես կգաս եւ Աստծուն պիտի պատասխանես։ Ըսկի չանողը որ ոչինչ չգիտի, սրանից չի անում, գուցե Աստված նրան թողություն տա եւ բաց չես չտա։ Ինչը որովհետեւ ծուր սիրտ ունես։ Մի ասա Աստծո համար ես ժամանակ չունեմ, մի ասա այսօր դաշտ պիտի գնամ, գուցե կարող է լինեն ծայրերություններ, բացառություններ, ես նրան խնդիր չունեմ, բայց երբ քո մոտ սովորություն է, դու ուղղակի անարգում ես, չես գնահատում Աստծո տվածը քեզ քո համար, Աստված քեզանից կվերցնի եւ կտա քեզանից լավագույնը։ Արդյոք մեր շատերի մոտ սովորություն չէ։ Արդյոք Աստվածապաշտությունը չի դարձել սեզոնային։ Իսկ Աստված կգա գիտեք, որ սեզոնին, այն սեզոնին երբ դու չէիր սպասում։ Այսպես էլ գրված է Աստվածաշնչում։ Երդիկոսի կես նվիրված մարդ էր, պատանից ընկաղցած։ Երբ Պողոս խոսքը երկարացրեց, բոլորը քնի մեջ թմրացած էին, երրորդ հարկից ցած ընկավ ու մեռավ։ Փառք Աստծուն, որ գոնե Պողոսն դեր էր։ Բայց Պողոսը չլեր, Պողոսի փոխարեն ներ ենթադրենք մի ուրիշը։ Ես ըլնի, Էլ արություն չկար, կարող է լինել դա հետաքրքիր լավ թաղում։ Կարծում եք միշտ Պողոսներ կգտնվեն ձեր կողքին, որ հարություն դարձես, կգան օրեր, որ դուք ինքները այս է ձեր ամենամեծ Պողոսը ձեր կողքին, որը ձեզ կարող է հարություն տալ, եթե դուք չեք անարգում սրա խոսքը։ Եթե զոր ու գիշեր սրանով եք մենք լեցվում, արվի ափին տկած ծառի պես մենք կզորանանք ու ժամանակին կտանք մեր պտուղը։ Այլապես օրերից մի օր մենք կտեսնենք, որ Աստված սպաս մեր բթղի, բայց մենք խաղի փոխարեն Աստծո տվեցին։ Կես տակ, կես սառը, Այթուկյուն 3:15, դու ոչ սառն ես, ոչ տակ, պետք է որ դու սառը լեի կամ տակ, իսկ դու գաղջ ես, ոչ տակ ես, ոչ սառը, հիմա պիտի փքսեմ քեզ իմ բերանից։ Աստված ասում ավելի լավ է դու լրիվ անբարիշտ լինես, կամ լրիվ հավատացյալ լինես։ Ես կես հավատացյալ չեմ արգում, կես նվիրյալ չեմ արգում, կես աստվածապաշտ չեմ արգում, կես կամուրջով գետի չես անցնի, կես ինքնաթիռով ճանապարհ չես թռչի։ Համաձայնեք սրան, կես սիրտ ունենալով դու չես կարող Աստծուն հաճելի ծառայություն անել։ Իսկ Աստված սիրում է լիարժեք նվիրում։ Աստծո մի ուրիշ մարգարե, Հովնան մարգարե։ Անունը մարգարե է, եւ նա շատ գիտեր Աստծո կամքը, բայց տեսեք ինչ տեղ ունեցավ։ Տիրոջ խոսքով Հովնանի ելավ ասելով. «Ելիր Նինվե մեծ քաղաքը, գնա ու քարոզիր, քանզի անոր շարությունը իմ առջևս ելավ»։ Գիտեք, Հովնանը Տիրոջն ասեց, չէ։ Հա, ասեց, բայց փախավ։ Ասոզակիցուր։ Բայց Հովնանը ելավ եւ Տիրոջ երեսեն Թարսից փախավ։ Այնուհետև չերկարացնեմ ճանապարհին ինչ որ փոթորիկ տեղ ունեցավ, ոմանք հաղորդում են իրաց կուրքերին, տեսան Հովնանը մտիկ ու չայգի միտեղ տապահ մտել, ասին դու ելելի քո Աստծուն հավաքի, բայց ազնիվ մարդ էր ամենայն դեպս։ Հետո ասես պատճառը ես եմ, իզուր մինգեք ես կոմեկով, եթե ինձ ցեք ծովը խաղավի։ Ձեզնից ով կաներ սա։ Ասեց ու նրանք էլ ատկաց ճարեցին, վերսի տարաբերեցին, շփոթեցին ծովը եւ իրապես ծովը խաղավեց։ Հետո ինչ տեղ ունեցավ։ Կետը տարավ սրան փխսեց այդ քաղաքը, որպեսզի նորից դուրս գա եւ քարոզի։ Վերջն եմ կարդում։ Հովնանը միևնույն է արեց Աստծո ասածը, բայց անիրավ մարդ էր ինքը։ Տեսեք Աստուն ինչ էր ասում, կարդամ բառացի։ Ո Տեր, երբ դեր ես իմ երկրում էի այսպես չսի, Աստուն համար Թարսից փախա։ Քանզի գիտեի թե դու ողորմած, գթած, երկայնամիտ ու բազմավորում Աստված ես եւ չարիքի համար կցավիս։ Ուզում եմ ասել, ես գիտեի, որ դու կներես Սոդոմացիներին, Նինվացիներին,
գիտե են չի են ծիլուարկում, ես կամ տանջվակ է տեկուլ տվեց կիրեք որետ մուտ կեղտոտ խոնավ էտ կարշելի լեղակը դու լսմեր կաղխիս տոչկիդեմ կարշելի բանից խեղթվում է միատ լուսամոտ չկար լուսնայից ծովի մեջ վերիլ վերջում թքեցիր իմ նման մարդին ես ափին ու ասեցիր դե գնա նորից արային ինչ որ ես դեզ ասում է որ անես Եթե ասված մի ծրագիր ունի անում քեզ էլ տանիքը թքի մի ափի, բայց թքի միջից դու դուրս կգաս անելու։ Մինչ ասված պատվավոր ուզում եք քեզ սուրբ ոգով ուղարկել։ Վերջում ասում եք գիտեի որ սա դու այդպես էլ պետք է անեի։ Ինչի մենք քարոզում ենք որ մարդիկ դատապարտվեն, դուք ուրիշներին վկայում եք որպեսզի մարդիկ վկայված դժոխք իշտեն, մենք վկայում ենք որպեսզի մարդիկ ապաշխարեն։ Եվ տեսեք, կես նվիրումը դնում է մարդին կես ծառայության մեջ, անգամ է փոքրիկ դդմենու համար ինքը ափսոսում է Ասպեր ափսոս ես դդմենին հով էր անում, դերն ասում է մի հատ դդմենի, որ դու ոչ ցանեցիր, ոչ ջերեցիր, ափսոսում էր, մինչ ես չէի ափսոսը արդյոք այս 120,000 բնակչություն ունեցող քաղաքին, որ ինձ աշտ ու ձախը չգիտեն։ Մեր բոլորի գործերը կրակը պիտի փորձի։ Կես նվիրված հավատացյալի գործերը կայրվեն։ Եվ եթե մենք ընդհանրապես կրակից ենք պրծնում մեր հավատքով, մենք չենք կարող ասուտեսիլք ունեցող մարդիկ համարվել։ Եթե մեր մեջ նստած որևէ մեկը մտածում է մենակ թե երկինք ընկնեմ, մենակ թե կրակի դատաստանից ազատվեմ հերիք է, դու Աստծո ընտրյալ անոթը չես եւ Աստված քեզ տեսիլ չի տա, եւ դու ամբողջ կյանքում պեր կդառնաս ուրիշների եւ խանգարես ուրիշների տեսիլների իրականանալու։ Մի լավ բան կառաջակեն եկեղեցում ու դու սրանք կընդդիմանաս, կամ մեջ որ չէ գոնե կբամբասես հետևից։ Մինչ ասուտեսիլք ունեցող մարդիկ համախմբվում են, միանում են Եվ աշխատում են Աստծո համար, աշխատում են, խնդրում եմ ճիշտ հասկացեք, չաշխատողներն են անուն դնում աշխատողներին, աշխատողները ժամանակ չունեն որևէ մեկին անուն դնել։ Առաջին Կորինթացի 3:12 Եթե մեկ այս հիմքի վրա կառուցի ոսկով, արծաթով, թանկարժեք քարերով, փայտով, խոտով, եղեգով, յուրաքանչյուրի գործը հայտնի Որովհետև դատաստանելու այդ պիտի երևա, քանի որ կրակով հայտնի պիտի լինի եւ յուրաքանչյուրի գործը կրակը պիտի փորձի։ Եթե մեկի կառուցած գործը մնա վարձք պիտի ստանա, իսկ եթե մեկի գործը այրեր պիտի տուժվի, բայց ինքը պիտի փրկվի որպես թե կրակի միջից։ Այսինքն ողորմություն կանի Աստված քեզ փրկությունը որպես ծերի պարգև, բայց դու վարձ չես ունենա երկնքում եւ չես կարող նստել պատվավորների շարքի մեջ։ Արդյոք ես բավարարում ես սա։ Մինչ Պողոս Արաքյանն ասում է, որպես իմաստուն ճարտարապետ ես ինքը դրեցի ըստ Աստծո շնորհի, որ տրված է ինձ, բայց ուրիշն է որ շինում է, սակայն յուրաքանչյուր ողբով զգուշ լինի, թե ինչպես է շինում, որովհետև այլ ինք չկա, որ կարող է դնել, քան այն ինքը, որ է Քրիստոս Հիսուս։ Առաջին Կորինթացի 3:10-11 Դուք շինում եք ինչ-որ մի բան։ Զգուշ եղեք, թե ինչ եք շինում, որովհետև ինչևէ մի օր մենք մեր ցանածի արդյունքն ենք կառել։ Օրից մի օր պիտի դառնանք ու տեսնենք մենք ինչ կառուցեցինք։ Կան արդյոք նվիրյալներ եւ արդյոք շատ են նրանք։ Ցավոք սրտի քիչ են։ Բայց ես հույս ունեմ ի Տեր Հիսուս Տիմոթեոսին շուտապույտ ուղարկել ձեզ մոտ, որպեսզի իմ սրտին էլ հաճելի լինի եւ ձեր մասին բան իմանամ։ Տեսեք սրանք, որովհետեւ ոչ ոք չունեմ նրա նման սրտակից եւ հարազատ որ Աստծո գործը գործի, քանզի բոլորն են իրենց շահն են փնտրում եւ ոչ թե Հիսուս Քրիստոսին։ Պատկերացնում եք, մի ամբողջ Փիլիպպեի եկեղեցում գրում ասում էր, քանզի ամենքը իրենց շահն են փնտրում եւ ոչ թե Հիսուս Քրիստոսին են, եւ չունեն Տիմոթեոսի պես մեկը սրտակից եւ հարազատ, որ հոգ անի ձեզ համար։ Շատ էին արդյոք Պողոսին շրջապատող նվիրյալները, Պողոսը մի անձնավորություն է, որ Աստծո իրական մարդ է, Աստծո կրակն է իսկական երկրի վրա։ Մենք հիմա յուրաքանչյուրս երանի կտային, որ Պողոսի հետ լինեինք այդ ժամանակ։ Ով կուզեր Պողոսի գործակիցը լինել, բոլորը կուզենայի, բայց Պողոսը ձեր չեր հավնի հաստատ։ Չեր հավնի հաստատ, Մարկոսի պես կքշեր իրակով կասել, իմ հետ քայլ չգցեք։ Դուք ձեր ուզած պահին, ձեր ուզած բաներին եք եթում։ Ձեր ուզած պահին ու ձեր ուզածն եք անում եւ խոսում։ Մինչ ինքն ասում է, իմ համար ապրելը Քրիստոս է, մեռնելն իմ օգուտը։ Միշտ ասում էր, այն ինչ որ ինձ համար շահ էր, օգուտ էր, ես աղբ անարեցի Քրիստոսի համար, որպեսզի հասնեմ Քրիստոսի գիտության գերազանցությանը, ամեն բան արեցի, ամեն կերպ որպեսզի հասնեմ վերելներից հարությանը։ Նվիրյալ մարդիկ ամեն ինչ են նվիրում ասում։ Իսկ այն մարդիկ, որ կես նվիրված են ծանր թեթև են անում, դամ չտամ, անեմ չանեմների ամբողջ շարանի մեջ են։ Ոմանք ծնվել են մենակ ուզելու համար, ոմանք ծնվել են ինչ-որ բան տալու և անելու համար։ Համաձայն եք։
Դուք կամ ինչ-որ մի բան անում եք, կամ ինչ-որ մեկի արածը ուզում եք։ Իսկ մենք պետք է անենք։ Զատվիր Ղովտից։ Զատվիր Ղովտի նման մարդկանցից, որոնք միշտ երկընտրանքի մեջ են, միշտ տատանված, միշտ տատանման մեջ, միշտ երերացող։ Այսպեսի մարդիկ չեն կարող Աստծո տեսիլք ունենալ։ Նրանք միշտ Աստծո տեսիլքը կխանգարեն։ Եվ Տերն ասում են, անջատվիր։ Դուրս արի դեպի երրորդ քայլ։ Ես հիշում եմ մի քանի տարի առաջ ուրա մարում իմ Մարոս այստեղից մի հատ խոսք խոսեց, բայց որ խոսքը ուներ օծություն եւ զորություն, տարիները անց է իմ մտքում մնացել է, այստեղ էլ մոտս նշած ունեմ։ Ինքը մի գեղեցիկ բան ասաց, ուզում եմ հիշեցնել։ Ասաց, դու կարող ես որևէ հանցանք գործել, նույնիսկ մտածված մեղք Աստված Աստված կների քեզ, բայց հետո քո նման մարդի չի ուզենա գործ ունենալ։ Դու գուզես, որ Աստված քեզ ների, բայց քո հետ վաբշի չուզենա գործ ունենալ։ Թե գուզես մի լավ չապալախ տա, բայց հետո քո հետ շարունակի գործել։ Չապալախինով համաձայն։ Այո, սա ճշմարիտ է։ Մենք հենվում ենք սրա վրա, Աստված կների, Աստված ողորմած է, պետք է ստիպված անում են, կների, ես գիտեմ, որ կների, բայց քո հետ գործ չի ունենա։ Ես անձամբ Տերը գիտի, ես էլ եմ աղոթում ձեր հետ միասին նույնը, Տեր, եթե որևէ բան կանեմ, ապտակի ինձ, բայց ինձ հետ եղի նորից։ Բայց շարունակի ինձ հետ դիտել, ծեծելով արա, բայց արա, ես իմանամ, որ դու իմ հետ ես, դու իմ հայրն ես։ Քո ծեծը սիրո ծեծ է, բայց ոչ թե ների ու շփոթի մի կողմ ասա, ես քո նման մարդի հետ գործ չունեմ, ես գործ ունենամ ուրիշների հետ։ Եվ ստեղ եք մենք կարող ենք ասում վստահությունը կորցնել մեր վրայից, եւ սա կլինի ամենամեծ կորուստը։ Ավելավակ կորցնես ծառայությունը, ավելավակ կորցնես օծությունը, կորցնես եկեղեցի, կորցնես շենքը, կորցնես շորերը, կոշիկները, տունը, տեղը, ընտանիքը, բայց Աստծուն չկորցնես։ Որովհետև ասում որ կորցնես մնացած բոլորն էլ թող ունենաս, նույնիսկ ամենալավ եկեղեցին հիշի դու ոչինչ չունես։ Դուրս գալ երրորդ քայլ։ Մի քույր էր ասել այս բանը 100 եղբայր սա չի կարող մարսել, ես ես կասեմ։ Մտեք հարյուրավոր եկեղեցիներ, հարյուրավոր եղբայրներ, այս նախադասությունը, որ ես ասած, այս քույրիկի ասած չեն կարող սա ասել։ Հետո փեշերով ու յուկաներով են որոշում օծությունները մարդկանց, իրավունքները քրիստոնեական, քարոզների, ծառայությունների։ Ես կասեմ, ասում ոչ շալվարնապետ, ոչ յուկապետ մարդին գործածել համար, ասում սիրտապետ եւ կատարյալ նվիրում եւ Աստված կգործի, Աստված կշարժվի։ Ասում դեբորաներ են պետք, մինչև ժամանակ Իսրայելը լեփլեց ու լիքներ տղամարդկանցով, փարիսեցիներով, ամեն տեսակի հոգեոր աստիճանավորներով բացածված մի կնոջ միջոցով էր շարժում Իսրայելը եւ ճիշտ դատեր որոշում։ 1800 թվականին Էթերի անուն մի քույրիկ աշխարհն էր շարժում եւ ասում ով նրան դեմեր դուրս գալիս Աստված սպանում էր նրան։ Կին էր։ Այստեղ սեռական տարբերության խնդիրը չէ որ Աստված մարդի հետ կարող է գործել կամ չգործել։ Ասում նվիրված սիրտ է պետք։ Դուրս արի երրորդ քայլ։ Որն էր երրորդը։ Ուրեմն առաջինը սա էր, դուրս արի քո ազգատողից, քո սովորություններից, քո ավանդույթներից, քո հայրական տնից եւ գնա այնտեղ որ ես քեզ ցույց կտամ։ Եթե նույնիսկ անապատ, գնա անապատ, ավելի լավ է Աստծո հետ լինել անապատում, քան թե առանց Աստծո ապրելու ազիսի մեջ։ Երկրորդը, թող ողտի։ Ողտը քո աղբոր որդին է, քո բարեկամն է, քո ընկերն է, ով որ այա, բայց ինքը տեսիք չունի, նա խանգարելու է քեզ, անընդհատ կախվելու է քեզանից։ Կռիվներ կծնի քո ծառայությունների մեջ։ Եվ երրորդը, վռնդիր այս աղախինը եւ նրա որդուն, բացնցի այս աղախտի որդին իմ որդուս Իսահակ է ժառագործ չպետք է լինի։ Ծննդոց 21:10 ծնվեց Իսմայիլը։ Իսմայիլը Աբրահամի եւ Սարայի մտահղացման արդյունքն էր։ Սարան փչացրեց Աբրահամի տեսիլքը։ Ինչպես Եվան փչացրեց Ադամի տեսիլքը։ Եվ զարմանալի է, որ Աբրահամը լսում էր իր կնոջը։ Լսում էր, որովհետև իր մտքին էլ կար նույնը։ Նրանց խառնակությունից ծնվում է իսլամը։ Ծնվեց մի նոր Բաբելոն, ծնվեց մի նոր խառնակություն, ծնվեց Աֆղանստանը, Իրաքը, Արաբիան, ծնվեցին Բենլադեներ, Ասամ, Մասամ, չգիտեմ ինչան, Հուսեյներ, ծնվեցին մի սերունդ, որ այսօր ամբողջ երկիրը սարսափի մեջ է պահում։ Այս տերորիզմը, որ այսօր կա ամենամեծ չարիքը, որ չգիտեն սրան են ոնց պայքարել։ Ինչ գիտես, մի չենք ամտին այստեղ մենք բոլորից կալեն կապեն, հետո սպանենք ցենցած։ Երկրորդ ոչ ոք չգիտի որտեղ կարող են ինչ անել։ Եվ ցավալի է, որ սրանք բոլորը Աբրահամի սերունդն էր։ Աբրահամը այն սերունդը, որը Աստծո ծրագրի մեջ չէր մտնում, սա Սարայի ծրագրի մեջ էր մտնում։
ով չկարողացավ հավատալ լիարժեք ասուն եւ համբերել մինչեւ աստվածությունները իրականանային, շտապելուց ծնեց այս սերունդը։ Հետո մենք կարդամ Աբրահամ մենակ սաչի ծնել, Աբրահամ ուրիշ բաներ էլ ծնել։ Եվ կզարմանանք հավատի մեծ այր, հավատի հայր, Աստծո սիրելի հնազանդ մի մարդ, բայց հանգարց միաժամանակ քո կողքից ծնում ես նաև այնպիսի բաներ, որոնք ուտելու բաներ չէին։ Եվ երկիրը լեցնում ես բարիքի հետ միասին գումարած նաև չարիքներով։ Արդյոք մենք չենք ծնում մեր կյանքի իսլամը։ Արդյոք մենք միշտ Իսահակ ենք ծնում, միշտ խոստման որդիների տեսիլքով ենք շարժվում։ Արդյոք սա այսպես է մենք ինքներս մեր գնահատականը մենք որոշենք։ Մի նոր Բաբելոն։ Հիշում եք, որ Բաբելոնի աշտարակը շինեցին, սկզբունքին ինչն էր դրված։ Ինչու Աստված քանդեց Բաբելոնի աշտարակը։ Ասում են, Աստված վախեցավ, որ հեսա կհասնեն իրան, շուտ քանդեց։ Այսպես է, Աստված վախեցավ քանդեց, կարդամ տեսեք ինչու քանդեց։ Մեծ անուն հանենք, մեծ քաղաք շինենք եւ մեծ միաբանություն ունենանք եւ չթրվենք երկրով մեկ։ Մեծ անուն, մեծ քաղաք։ Եթե մենք որպես եկեղեցի կամ յուրաքանչյուրս որպես անհատ հոգևոր անձ մեր հոգևոր ծրագրերի մեջ նպատակն է որպեսզի մենք մեծ անուն հանենք, արդեն Բաբելոնը սկսում է ստում։ Երբեք մի ընկեք ձեր անվան հետևից։ Ընկեք Հիսուսի անվան հետևից։ Մի ընկեք ձեր քաղաքը շինելու հետևից։ Ընկեք Հիսուսի քաղաքը շինելու հետևից։ Ընկեք Հիսուսի արտը ջրելու հետևից։ Ընկեք Հիսուսի գործը գործելու հետևից։ Աստված ձեր գործերը կգործի հրաշքներով։ Եվ դուք զարմանաք։ Քիչ կառնեք, բայց շատ ուտեք։ Եվ տեսնենք, որ Աստված սիրում է, որ մենք ապրում ենք իր անունը բարձրացնելու համար։ Եթե սրանք քո ջանքերն են, մի օր մենք իրար չենք հասկանալու ու կբաժանվենք։ Հիշում եմ մի անձնավորություն կար, ասում էր, ես եկեղեցին ատամներով եմ պահել մինչև հիմա։ Ես զարմանում եմ, ասում եմ, իհարկե ատամներով պահած եկեղեցին ինչ պետք է լինի, մինչև օրերից մի օր ատամները կթուլանան, վերջը դու մարդ ես, բաց կթողես, բերանը ու ատամներից դուրս կգա այդ եկեղեցին։ Եկեղեցին ատամներով չեն պահում, եկեղեցին տերն է պահում։ Մենք յուրաքանչյուրս Աստծո ծառաներ ենք, պետք է ծառայենք Տիրոջը, որովհետև սիրում ենք նրան։ Մենք վարձով չենք ծառայում ասում, թեկուզ դու կարող ես ապրել ավետարանից, բայց վարձի համար չծառայել։ Դեվիդ Վիլկերսոնը, որ եկել է, ես մի բան ասեմ, տեսեք Աստծո մարդը ինչպիսին է լինում։ Շատ մարդիկ են եկել, հյուրասիրելուց հյուրերին վատ բան չես կերցնում, չէ՞, դու ձեր հյուրերին լավ բաներ եք կերցնում, լավ տեղեր եք նստացնում։ Աղջիկս եղել է Սամսոնի հետ միասին, ասում որ գնացինք ռեստորան, ասեցին եղբայր Վիլկերսոն, ինչ կուտեք ձեր համար, ինչ պատվիրենք, ասում մի նախադասություն ասեց, ես ուտում եմ ապրելու համար, իմ համար միևնույն է։ Լավ չի։ Մենք 10 տարի ռեստորան ինչ-որ մեկի է, ասեց, սիրամարգի միս կուտես, ասեց չէ, սովորական բան եմ ուզում ուտել, սիրամարգ ինչ է, բուլի է էլի, սիրում բուլի է, սիրամարգի միսը գիտեք եսիմ ինչ է, բայց մարդիկ պատրաստ է սիրամարգի համար հազարավոր դոլար տալ, մինչ ինձ շատ եղբայրներ ըսկի բուլի չէ, հավի բուլիոներ չունեն ուտելու և խմելու, և կարծում եք թե մենք մեծ գործեր ենք անում, մեծ գործ չենք անում սրանով, մեծ գործ մենք անենք այն ժամանակ, երբ Աստծո սիրտը կունենանք մեր մեջ, եւ Աստծո միտքը մեր գաղափարներում, եւ Աստծո տեսիլքը, ու կապրենք հանուն Աստծո, եւ կապրենք ոչ թե ուտելու համար, այլ ուտենք ապրելու համար։ Համաձայն եք։ Եվ որ քո նպատակը կյանքի ուտելն է, սա կյանք չի արվում։ Մի ձեր քո անունը մեծարելու։ Չկա մեկ այլ անուն երկնքի տակ մարդկանց մեջ տրված, որով հնարավոր լինի փրկվել։ Դա մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունն է, եւ մենք մեր կյանքի նպատակը դնենք նրա անունը բարձրացնելու։ Չձգտենք ասելու, մեր եկեղեցին, մեր գրչախումբը, մեր հովիվը, մեր քարոզները, մեր բոլորը սուտ բաներ են։ Ամեն մարդ սուտ է եւ Աստված ճշմարիտ, կամ մեկ ճշմարիտ Աստված։ Եթե քոնը լավ է, փառք Տիրոջ ուրախ եղեք, բայց մի բարձեցի քո եղածով, մեր բարձանքը Քրիստոսն է։ Պողոս առաքյալն ասում է, ես այլ բանով չեմ բարձենում, այլ Հիսուս Քրիստոսով, որով աշխարհն ինձ համար է խաչված եւ ես էլ աշխարհին։ Որևէ բան չկա նրան հրապուրող բացի Աստծո ոտո անձից եւ նրա հաղորդակցության սիրո ծառավից։ Սա է Աստվածապաշտության հիմքը։ Այլապես մենք կպարծենանք չնչին, այն սնապարծություններ մենք կունենանք, մինչ Աստված կտեսնես վաղը քեզ թողելու գործում է ուրիշ եկեղեցու հետ։ Աստված քեզ նման շատերն ունի, դու միակը չես, 7000 հատ կոպես ընտրյալներ ունի, որոնք բաղինցում չեն դնում։ Մարդկային միաբանությունը օրերից մի օր փնուսվում է, բայց Աստծո միաբանությունը երբեք չի փնուսվի։ Ինչու Աստված մերժեց Իսմայելին։ Հիմա տեսեք,
Չէ որ Աբրահամի զավակ էր Իսմայիլը, իրականում Աբրահամից ծնվեց։ Ինչու Աստված չմերժեց Հակոբի աղախիներից ծնված զավակներին։ Չէ որ Հակոբն էլ աղախիներից ծնված զավակներ ունեցավ, 12 ցեղերից 4-ը աղախից էին ծնվել։ Աստված նրանց չմերժեց, մտցրեց Իսրայելի սերնդաբանության մեջ, մինչ Աբրահամից ծնված Իսմայելն ասաց ոչ, սա պետք է ժառանգություն չունենա Իսահակի հետ։ Զարմանալի չէ՞։ Ինչու։ Հիմա տեսեք ասեմ թե ինչու։ Հիլիայից ծնվեցին Ռուբենը, Շմավոնը, Ղևին, Հուդան, Իսակար, Զաբուղոն, Դինան, բայց նրա աղախից ծնվեց Գադը եւ Ասերը։ Ռաքելից ծնվեց Հովսեփը եւ Բենյամինը, Ռաքելի աղախից ծնվեց Դանը եւ Նեփթաղիմ, այսինքն Դան, Նեփթաղիմ, Գադ եւ Ասերը ծնվեցին աղախիններից, բայց Աստված նրանց մտցրեց Իսրայելի 12 ցեղերի մեջ հավասարապես ինչպես նրանց։ Որովհետեւ Ռաքելի եւ Լիայի մեջ կար մրցավազք իրենց ամուսնուն գրավելու համար։ Շուշուտ երեխեք ունենան, որ իրենց մարդկանց քաշեն դեպի իրանց։ Սովորական մարդկային նախանձ էր։ Մինչ տեսեք Սարան ինչ ասաց։ Մինչ Սարայի ասածը Աստծուն դեմ է եւ Աստծուն սուտ էր անում։ Ոչ եք նեղանում, որ Աբրահամն ու Սարային մտցրել են ցեղը։ Արել են։ Մենք նրանց կյանքից պետք է լավ դաս քաղենք։ Տեսեք Ռաքելի խոսքերը Սարայի խոսքերն եմ կարդում։ Ահա Եհովան ինձ արգելեց ծնելուց։ Ուրեմն աղախնից մոտ մտիր, գուցե դրանից որդի ստանամ։ Յանի Եհովան խաբեց մեզ Աբրահամ, այդպես չի գոնե քանի հլակով վրա հալ գա, աղախնից գոնե մի որդի ունենա։ Ինչ Աստված մերժում էր Իսմայելին, ու ասում էր ես սուտ խոսող Աստված չեմ, ես խոսքի Աստված եմ, ես խոստացա Իսահակ եւ Իսահակով պիտի օրհնվին աշխարհի բոլոր ազգերը, բայց քո հնարած Իսմայելը ին Իսահակի հետ ժառանգորդ չպետք է լինի։ Եվ այդպես էլ եղավ։ Թեկուզ հետո կտեսնենք, որ Աբրահամը սկսեց աղոթել նաեւ Իսմայելի համար։ Թե ինչի է կպե Իսմայելին, դե Իսմայելից իշի, իմ Իսմայելն է, Տերն ասեց լավ։ Էդ էլ եղավ։ Իսմայելն էլ քեզ։ Նա էլ 12 իշխան կծնի, մեծ ազգ կլնի ու կհալածի հոգևորի, ու հետո կտեսնես, որ կհալածի։ Կլսնի ամբողջ ինչ են ասում այդ ասիական այդ երկրները, այդ արաբական երկրները, լիք կլսնի, մեկը 1000 կդառնա, մինչ քո ժողովուրդը ցիրուցան կլինի աշխարհում մեկ աստանդական եւ թափառական։ Եվ այսպես էլ կար։ Իսմայելը դարձավ արաբների հայրը եւ ծնեց իսլամ։ Նրանք դարձան վայրակ, հափշտակիչ ազգ մինչև այսօր։ Ասած նա վայրի մարդ կլինի, իր ձեռքը բոլորի վրա եւ բոլորի ձեռքը իր վրա։ Այսօր չի կատարում սա բառացիորեն ճիշտ ասենք։ Արաբական երկրներ ասես, դրա ձեռքը բոլորի վրա, բոլորի ձեռքը իր վրա։ Եվ տեսնում ենք մենք սա նույնիսկ ֆիզիկական ձևով իրականություն։ Իսմայելը Աբրահամի եւ Սարայի շտապողականության արդյունքն է։ Եթե դու ունես խոստում, համբերությամբ սպասիր, որքան պետք լինի մինչև Աստծո խոստումները քո վրա իրականանան։ Իսմայելի ծնունդը, Սավուղի ծնունդը, սրանք մարդկային մտահղացումներ էին։ Իսմայելը Աբրահամի մարմնավոր որդին էր եւ ոչ թե խոստման որդին։ Սավուղը նույնպես ձգտում էր մարմնավորապես Աստծո առջև հաճելի երևալ։ Եվ վերջը տեսանք, որ ճիշտ չվերջացավ։ Վերջում Աբրահամը ամուսնացավ Քետուրայի հետ։ Աբրահամի վերջն ասում։ Մեհատել ամուսնացավ, չգիտեմ 130, 140 տարեկան էր, դու այ բիծա, էլ քո ինչին էր պետք։ Դու Աստծո տեսիդ ունեցող մարդ էիր, արդեն թորնիկներով ուրախանայիր։ Տեսեք քանի կնիկ առավ։ Կներես Աբրահամ եղբայրը պիտի կարդան։ Զեմրան, Հեսկան, Մադան, Մադյան, Հեսբոն, Սովետ։ Կարող Աբրահամը գոգից իջեցնի ինձ ես հա։ Ծնվեցին մադյանացիները, իմ այստեղ կարող ենք ասել խեղճ Գեդեոն, խեղճ Աբրահամի որդի, դու տանջվում էիր մադյանացիների ձեռքից, որ նորից քո պապն էր ծնել նրանց։ Քո պապը ծնեց մեկին, որ անդադ հալած էր փախնեի քարանձավները, Աստծո երեսը կանչեի, որ ասված հնարք տար մադյանացիների ձեռքից մի կերպ ազատվեի։ Հետաքրքիր չէ Աբրահամի կյանքը։ Բայց Աբրահամը ծնում էր նաև սա։ Մենք որպես Աստծո Աբրահամներ, Աստծո որդիներ կարող ենք ունենալ երկու ծառայություններ, առաջինը պտղաբեր Աստծո համար, երկրորդը անպտղաբեր, կամ պտղաբեր աշխարհի համար, կամ սատանայի համար։ Եվ իշեր, որ Սարայի մարմնի որդիները միշտ հալածում էին խոստման որդիներին եւ ատում էին նրանց ու սպանում։ Իսմայիլ, Սավուղ, Կայեն, Հուդա շատ-շատերը, ովքեր որ այս հոգեբանությամբ էին ապրում։ Դավիթը եւ Օվնաթանը մի պայստեղ մի պահ կանգ առնեմ, մի կարևոր բան ասելու ու շարունակենք 4-րդ քայլը վերջացնենք։
Ինչպիսի սեր, մտերմություն, հաղորդակցություն եւ հավատարմություն կար Հովնաթանի եւ Դավթի միջեւ։ Համաձայն եք սրան։ Նրանք ուխտ արեցին իրար հետ, տեսեք ինչ սիրո ուխտ է, եւ Հովնաթանը ու Դավիթը ուխտ արեցին, որովհետեւ նա իր անձի պես սիրում էր նրան։ Եվ Հովնաթանն իր վերարկուն հանեց ու այնին հանդերձները մինչև իր սուրը, իր աղը եւ գոտին Դավթին տվեց։ Եվ որքան էլ որ Դավիթն ուզում էր Հովնաթանը լիներ իր երկրորդը, բայց Տերը չհաստատեց այս, եւ Հովնաթանը մեռավ պատերազմի դաշտում։ Ինչու՞։ Երկրի մտածում ենք, այս գեղեցիկ սիրո փոխհարաբերությունը, որ Դավիթն ասում էր Հովնաթանի սերը իր ինքն սրտում կանանց սիրուց ավելի էր։ Հանկարծ Աստված այնպես աթույլ տալիս, որ նա մեռնի պատերազմի դաշտում։ Սավուղի որդիներ դրա համար։ Չէ։ Արդյոք հնարավոր չէր, որ Հովնաթանն էլ ծներ մի սերունդ, որը կդառնար Աբրահամի մյուս սերունդների դման չարիք երկրի։ Ինչ գիտենք, որ այսպես չէ։ Եվ Աստված ավելի գերադասեց Հովնաթանը մեռնի ինչպես Հովնաթան, քան թե ապրի հետո ծնի ապականյալ մի սերունդ։ Չգիտեմ, սա իմ ենթադրությունն է, բայց չի բացառում, որ սա նաև ճիշտ է։ Հանկարծ Աստված չի հաստատում քո ուխտը, որովհետև Աստված լավ գիտի ապագան քեզանից ավելի։ Ով գիտի, որ Աստված քեզնից շատ լավ գիտի ապագան, քեզնից ավելի խելացի Աստված։ Եվ Աստված ճիշտ է իր որոշումների մեջ։ Եվ Աստված որևէ մեկի խորհրդի կարիքը չի զգում։ Քո բոլոր մարդկային քայլերը դատապարտված են ձախողման։ Ոզյան, մարդկայնորեն ուզես տապանակը ուղղել, մեռավ։ Կարծես բարի գործեր նա անում Աստծո համար, բայց Աստծո ասածը չէր անում։ Աստված ասել էր ձեռ չտաս, մատը չկպնի։ Քո գործը չէ, տապանակը դու չես ուղղողը։ Տապանակը ուղղելու համար ես ունեմ ղևտացիներ։ Ես ես ասեմ դուք նստած եք ծառայության համար եկեղեցում, ամեն ինչ դատելու իրավունք չունեք դուք։ Հանկարծ դուք կուղեք մի բան, թեկուզ տապանակը, բայց Աստված հարվածի ձեր կյանքին, ձեր ծառայությանը կդառնաք անպտուղ։ Եվ Աստված ասի, դու չունեիր այդ իրավունքը անելու։ Դա իրավունքը իմն է, կամ այդ իրավունքը ղևտացիներին է, որ պետք է վերցնեն եւ ոչ թե քոնը։ Ինչի մեջ կանչված ես նրա մեջ մնա։ Աճիր եւ ապրիր ու աշխատիր Աստծո համար եւ Աստծո գործը մի դատի եւ արագ ձերքդ մի մեկնի որևէ բան ուղղելու, որի միտքը եւ իմաստությունը դեռևս դու չունես։ Պողոսի մարդկային քայլը ձախողվեց, խաբեցին Պողոսին, համոզեցին գլուխը թրաշեց մտաբերյանների մեջ, որպես իբր թե օրենքի տակ եմ ես։ Այդ ժամանակ պրոդեկտի կանգալեցին տարը։ Չոքնեց։ Մարդկային տրիումֆները չոքնեցին, որովհետեւ Աստված պոլիտիկաներով չի շարժվում։ Աստված ուղիղ զորություն ունի շարժվելու եւ Աստված իմաստություն ապրել մեզ եւ մենք պետք է սրանով լեցվենք։ Ուխտի տապանակը տարան պատերազմի դաշտ։ Մտածում էին թե կարևորը տապանակի ներկայությունն է։ Մինչ պարտվեցին նրանք պատերազմում տապանակներ քերի գնաց։ Աղաղակները չէ որ մեզ ավելի զորավոր են դարձնելու։ Ես կասեմ, այո, Աստծո մարդը պետք է նաև աղաղակի, բայց եթե պետք է այդ աղաղակը Սուրբ Հոգուց է բխում։ Եթե մենք բաց ուղղակի որպես տրադիցիա պետք է աղաղակենք ամեն անգամ, վստահ եղեք, այդ աղաղակը ոչ մի գրամ ոգու չտվեց Իսրայելին, տապանակներ գերի գնաց։ Գիտեք, երբ է մեր աղաղակը դառնում զորավոր, երբ որ Աստված մեզ հետ է, եւ Սուրբ Հոգին է ներշնչում քեզ աղաղակելու, այդ ժամանակ դու զորավոր կդառնաս եւ կհաղթես։ Երբ Սուրբ Հոգին քեզ ցածկել կտա տապանակի առաջ բարիր, բայց երբեք բարը որպես տրադիցիա չդարձնենք։ Դրանք իրար նման չեն։ Սուքը որպես տրադիցիա չդարձնենք։ Այո, եթե տխուր ես, աղոտ կարա, լաց սպիրը շարաշ, քո մեղքերդ խոստում ամի, բայց քրիստոնեությունը մենակ լաց չէ։ Լացը մի դարձնում որպես սկզբունք։ Մենք կյանք ենք առել Քրիստոսից իրական կյանքի մեջ ապրելու, նրա հետ հաղորդակցվելով։ Եվ նրա ապրումները թող դառնան մեր ապրումները։ Եվ մենք շարժվենք ինչպես իրական կյանքի վերածնված քրիստոնյաներ եւ ոչ թե տրադիցիաներով ապրող մարդիկ։ Պետրոսի մարդկային նախանձավորությունը, Տեր ամենքն էլ եթե քեզ ուրանան, ես չեմ ուրանա։ Տերն ասաց ճշմարիտ եմ ասում, բոլորը վիշտ ես դու, ակաղը դեռ չկանչած 3 անգամ կուրանաս թե չես ճանաչում։ Արդյոք մարդկային որոշումները կարող են օգնել։ Ցավոք սրտի ոչ։ Ասոտաչում տեղ գտած տուբյաները, սանաբաղդատները փչացնում էին Աստծո գործը գործող մարդկանց տեսիլքը, բայց նրանք ժառանգություն չունեցան նույն տան մեջ։ Հիշում եք Նեհեմիա ժամանակներում տաճարներ կառուցվում, պարիսպներներ կառուցվում, մարդիկ, որոնք կողքից կանգնած մենակ ծաղրում էին, ասում էին, «Այ ծուռա, էս իստե չէ, ինքիցս սխալ է կաշի, էստեղ լավ չէ կաշի, էստեղ չէ կաշի»։ Դա արի, եթե դու այդքան լավ ես հասկանում, արի ինքդ արա, արի նա ձեռ գցի, մի օր արի մտի ստեղ, դու էլ մտի ես լծի տակ, կողքից անցնում դառնում մենակ անում եք տնում ու դատում եք։ Օրեր կգան որ տերեկասի տուբյանները եւ սանաբաղդատները, որոնք չէին կանչված սրա մեջ, նաեւ բաժին չեն ու նաեւ Աստծո ծառայության մեջ։ Եվ նրանց բոլոր կահկարասիկը տեսեք ինչ կարտաբստը։ Եվ եկա Երուսաղեմ իմացա Եղասիբի առած չարությունը Տուբիայի նկատմամբ, որ նրա համար մի սենյակ էր շինել, Եղասիբը ժամանակվա քահանան էր, Տուբիային տեղ էր տվել Աստծո տաճարի մեջ։ Պատկերացնում եք,
Մի հեթանոսի վերասո տաճարի մեջ սենյակ էր դրված մեր ապրիստը։ Մինչ իսկի հрьяաները իրավունք չունեին մտնելու տաճար։ Եվ ես զարմացա եւ դուրս տվի Տուբիայի տան բոլոր կարասիք այդ սենյակներից եւ հրամայեցի որ մաքրեն սենյակները եւ դարձյալ այնտեղ տարա ասոտան անոթները, հացին ցան, կնդրուկը, այսինքն երկրպագությունը ծառայությունը ինչ որ կար, տաճարը վերականգնեցի եւ վերեցի ճիշտ այն նպատակին, ինչի համար որ Աստված ասել էր որ բերեի։ Ասոտան մեջ եւ ծառայության մեջ ամեն տեսակի մարդկային դրվածքները պետք է դուրս անեն։ Գրված է Տերն ասաց. «Իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, իսկ դուք ավազակների որջի վերածոցիկ այլ»։ Որն է ամենամեծ եկեղեցին ունենալու գաղտնիքը։ Մի մեծ եկեղեցու հովվի հարցրեցին։ Այս բանը ես Մոսկվայում լսեցի Գլենդենի վերանից։ Ասաց ես մի եկեղեցու մեծ հովիվ էր, շատ մեծ եկեղեցի ուներ։ Հարցրեցի ու ասացի. «Որն է քո մեծ եկեղեցի ունենալու գաղտնիքը»։ Ինքը ասաց. «Պիտի իմանաս ովքեր են նրանք, որ չպետք է լինեն այս եկեղեցում»։ Եվ քո եկեղեցին կմեծանա։ Մի ժամանակ մենք մտածում ենք, ով լինի, դու գլխից նստի, մենակ թե լինի։ Եվ կարծում ենք սրանց ծառայություններ եք զորանան, ոչ, շատ-շատերը հեռացան այս եկեղեցուց եւ եկեղեցին շատ ավելի զորացան։ Դուք էլ նոր ծառայություններ կծնեք ու կտեսնեք, մարդիկ կլինեն, որոնք միշտ կխանգարեն ձեր ծառայությունը։ Մինչ Աստված քեզ կհուշի ու կասի, բաժանվիր այդ մարդից, հեռացիր այդ մարդից, որ քո ծառայությունը դառնա պատղաբեր, որտեղ քո տեսիլքը փչացնում է։ Եթե դու տեսիլք ունես։ Ուրեմն, մի հատ ամփոփեմ սա։ Մի մոռացիր, որ դու երկու բնույթ ունես, հոգևոր եւ մարմնավոր։ Յուրաքանչյուրս այստեղ ունենք։ Մարմնի ցանկությունները շատ արագ եւ հեշտ չեն ջախջախվում։ Ով մտածում է, որ գրամայի մարմինն ու վերջանա, այսպես չի։ Մեր մարմինը Գողգոթայի խաչն է, լուծում նրա հարցերը։ Որտեղ ասում են, ճշմարիտ քրիստոսիները իրենց մարմինները խաչ անեցին բնական գիրքերով եւ ցանկություններով անվել։ Մինչեւ մեր կյանքում չգործի Գողգոթայի խաչը, մենք չենք կարող ազատել մարմնավոր որևէ սովորություններից։ Նա ով մարմնի համար է ցանում կյանքի ապականություն։ Ոմանք հավատալու փոխարեն գործում են ճարպկությամբ եւ անհամբերությամբ։ Հիշեք, Աստծո գործը ճարպիկներ չի ընդունում եւ չի անդորժում։ Ճարպկորեն մի արեք որևէ բան, ճարպկորեն մի խլեք մի ունեցածը նրանից։ Օրինակ եղել են դեպքեր, նվիրատվություններ, կամ ինչ-որ բաներ, եկեղեցու համար, արտասահմանից կամ տեղից, եղել են ճարպիկ մարդիկ օդի կեսից խլել են գումար իրաց եկեղեցու համար։ Աստված արգելում է այս բանը եւ թույլ չի տալիս անելու։ Երբեք քո ճարպկության մի խլի մեկի ունեցածը, որ Աստված նրա համար էր նախատեսել, հետո ջանիցը դուրս կգա։ Օրհնություն չի դառնա նույնիսկ քո եկեղեցու համար։ Այն ինչ որ ուրիշին է պատկանում, ազնվությամբ տուր ուրիշին։ Այն ինչ քոնը չէ, ազնվությամբ զիջիր նրա իսկական տիրոջը, որ օրհնյալ դառնաս դու եւ Աստված քեզ հետ լինի։ Հագար երբ փախավ Սարայի երեսից դեպի Եգիպտոս, տեսեք, Տիրոջ հրեշտակը նրան գտավ Կադեսի եւ Բարադի մեջտեղում։ Կադես, որ թարգմանվում է հայերեն, նշանակում է տաճար։ Բարադ նշանակում է կարգուտե փոթորիկ։ Եթե այս բառերը փոխեմ, տեսեք, որ Հագարը երբ փախավ Սարայի երեսից դեպի Եգիպտոս, հրեշտակը նրան գտավ տաճարի եւ կարգուտե փոթորիկի միջեւ։ Եթե չես ընտրում տաճարը, կարգուտե փոթորիկի մեջ։ Շատերի համար, շատերի բիզնես հենց էստեղ, բաժարով, որ դու չընտրեցիր տաճարը, ահ ինչու համար ընկար կարգուտե փոթորիկի մեջ, ընկար դժվարությունների մեջ, Աստված մեծ Աստված է քեզ դուրս կբերի, բայց եթե մենք ունենանք ճիշտ սիրտ, ճիշտ դարձ, ոչ թե քննադատելու ուրիշներին, այլ հանձդ բերելով Աստծո ասեղանին, ճիշտ ապաշխարության դեպքում Տերը քեզ ազատում է այդ փորձություններից։ Հրեշտակը նրան չկոչեց Աբրահամիկին։ Տեսեք, հրեշտակը Հագարին չասած, ով Աբրահամիկին, Սարային ասում էր Աբրահամիկին, բայց Հագարին չասած, այլ ասած Սարայի աղախին, քանի որ նա Աստծո ծրագրի մեջ չէր, Աստված մերժում է մարդու գործերը։ Թեկուզ նա ապրեց Աբրահամի հետ, բայց Աբրահամիկ ինչ համարեց։ Դարձիր քո տիկնոջ մոտ եւ հնազանդվիր նրան։ Եվ Հագարը հետ դարձավ։ Ովքեր գիտեն, որ մոլախոտերը ավելի արագ են ծնվում։ Շատ արագ։ Բայց դա չէ մշակույթի նպատակը։ Չնայած դա չէ քո նպատակը, միևնույն է, դու մոլախոտերն էլ ես ջրում։ Մոլախոտերն էլ են քո ցանած բարատանքից ուտում։ Համաձայն եք թե ոչ։ Ուզես թե չուզես։ Ահա ինչ Տերն ասաց, դու չես կարող ազատել իրարից։ Մինչև հունցք պիտի համբերես, որովհետև ծորենը, եթե դու որոմը քաշես, ծորենը կվնասեն։ Միևնույն է, իմ աշխատանքները, ձեր աշխատանքները 100% չեն լինելու։ Դուք ուրիշ բան ասեք, վերջի շարքում կարող եք ասած դրի ուրիշ բան հասկանալ։ Ուրիշ բան մեկնի։
կոնֆերանսին, որ այդ մարդը կանչեց շատերին առաջ, ասեց ովքեր որ ունեն այսպեսի խնդիրներ, քանի տեսակի խնդիրներ ասեց։ Մարդիկ անկեց գնացին Տիրոջ առաջ աղոթելու։ Չար աչք ունեցող մարդիկ սա վերագրեցին ու բոլոր հոգեգարստական եկեղեցիում տարածել են, թե այս եկեղեցին գտնվում է անբարոյականության մեջ, բոլորն անբարոներ են դրա համար գնացին առաջ։ Ինչ կարող ես ասել։ Ես էլ ուղարկեցի հակառակ, նամակ ուղարկեցի։ Ասեցի Տերն ասում է, որ մարմնիչակը աչքն է։ Եթե մեկի աչքը պղտոր է, ամբողջ մարմինը խավար։ Եթե մեկի աչքը պարզ է, ամբողջ մարմինը լուսավոր։ Եթե ձեր կոնֆերանս ուղարկած մարդիկ ձեր լույսն են, բայց այդ խավարն ինչ է լինելու։ Եվ բարի մարդ իր սրտի բարի գազերից բարի բաներ է անում։ Չար մարդ իր սրտի գազերից չար բաներ։ Մեկը լեզուն խոսում է սրտի ավելցուկից։ Այսինքն միևնույն է, դուք ինչ ուզում եք ցանեք, վիրգերս ուզում եք Քրիստոսին երկիր բերեք, երրորդ անգամ իրան կխաչեն, 10-րդ անգամ իրան կխաչեն, նույն Աստծո հետևող մարդիկ։ Համաձայնեք իմ ասածներին։ Ուրեմն մեզ գայթակղվել պետք չի, մենք պետք է հասկանանք, որ միևնույն է քո ջրած ջրից ոլախոտերը պետք է սնվեն, նույն եկեղեցում, նույն քո ծառայությունների մեջ։ Իսմայելը կլինի վայրի մարդ, նրա ձեռքը ամենի դեմ կլինի, ամենի ձեռքը նրա դեմ կլինի։ Աստված կների մեզ, եթե մենք մեր չգործենք կամ եթե մենք ենք գործում, մենք ապաշխարենք։ Բայց միևնույն է, մենք ապրելու ենք այն բերքով, որը ցանել ենք։ Հիշեք, կների քեզ, բայց քո ցանածը պետք է ուտես։ Մի ցանի վաղ, կծնի։ Կասես ների, դերը կների, բայց ցանածը կկերցնի քեզ։ Սա այսպես է։ Ուզում եք արդյոք Աստվածաշունչի բազմաթիվ տեղեր կգտնեք, որ ասված է դու, բայց կերցրեց իրան։ Դավիթը մեր գործից խնդրեց ասել, դեր ասեց թե ներում եմ, բայց ես իրենից մեկը պետք է կերցնեմ քեզ։ Ընտրի, որն ես ուզում, ասեց ավելի լավ Աստծո ձեռն եմ։ Դու մեկը վերջում կընտրես, ասես ավելի լավ Աստծո ձեռն եմ, հանդես ետրակ երկու ձեռը։ Լավ կլ, բայց էլ մի արա, ոչ մեկի ձեռն մի ինգի։ Բարձր։ Աբրահամի աղոթքի պատասխանը Իսմայելի համար։ Եվ Իսմայելի համար ես լսեցի քեզ, Տերն ասում, ահա օրհնեցի նրան, կաճեցնել նրան, նա 12 իշխաններ կծնի, մեծ ազգ կշիռի դրան, բայց իմ ուխտը կհաստատեմ Իսահակի հետ։ Չի նշանակում, որ քո սերունդը պահեցի, պետք է օրհնեմ, չի օրհնի։ Քո կատարած ամեն աղոթք Աստծո կամքը չէ։ Ուրեմն թեկուզ եւ հնարավոր է, որ Աստված քո աղոթքիդ պատասխանի, բայց դա բոլորովին իր կամքը չլինի։ Դու ոնց որ ասում հարկադրես անել որևէ բան։ Հիմա կասես ասում հնարավոր է հարկադրել։ Փաստորեն այնպես ասում, որ երբեմն Աստված անում է կոնտրակտը քո խնդրին, բայց քեզ վնասաբերում դա։ Եզեկիան, Տիրոջից խնդրեց 15 տարվա կյան։ Չէ, առաջին ինքը լացավ, թե հիշի իմ գործերը չեմ ուզում մեռնեմ։ Տերն ասաց լավ 15 տարի տվեցի։ 10 սխալներ ա գործում 15 տարվա մեջ։ Մինչ իր ամբողջ ակումբը կսխալ չէր արել։ Ոնց էր ձեր համար։ Որ դուք գտնեք Եզեկիան կուզեիք մեռնեք անսխալ, թե ապրեք 10 սխալների մեջ։ Ես դուք ասում եք, որտեղ դուք Եզեկիան չեք։ Բայց որ Եզեկիան ունեք ձեր երդեկա, այսպես չեք ասել։ Ասեք ապրեմ, թեկուզ 100-ած սխալ գործում։ Մինչ Տերը ճիշտը գիտի։ Գանք վերջին։ Ուրեմն առաջինը դուրս արեք հայրական տնից եւ քո ստացվածքից, քո սովորություններից, քո ավանդություններից, քո ամեն ինչից, արյան երկիրը որ քեզ ցույց կտամ։ Թող ողտը, որովհետև ողտը քո տեսիլքը չունի։ Երրորդն ասաց, հիմա աղախտի որդին չպետք է շարհանգի խոստման որդվել, թող աղախտի որդին դուրս ան քո տնից։ Եվ չորրորդը ամենադժվարն է եւ ամենազարմանալին, որ Աստված հանգարց քեզ կասի, հիմա էլ տուր այն, ինչ ես քեզ տվեցի։ Տուր քո Իսահակը։ Մարգարը լավ է խաղում, չէ՞, Իսահակի պահը։ Ստե։ Ուզում ենք, ասում ենք իսկապես ինչ դժվար է։ Քո ծերության մեջ, քո ծիծաղը եւ քո ուրախությունը հանկարծ մի նույն Աստված երևում ասման իման տար։ Մորիայի լեռներից մեկի վրա, որ ես քեզ ցույց կտամ եւ զոհ արա իմ համար։ Հեշտ էր արդյոք։ Հեշտ չէ։ Բայց անհրաժեշտություն էր։ Արտոս իրաց մեկ ատիկ որդի Իսահակը եւ Մորիայի երկիրը գնա։ Եվ այնտեղ նրան ողջակեց արա այն սարերից մեկի վրա, որ ես քեզ կասեմ։ Այն ինչ քեզ եմ տվել, վերադարձու ինձ։ Իսահակը դարձել էր Աբրահամի եւ Սարայի ծիծաղը։ Դարձել է նրանց ուրախությունը, դարձել է նրանց զգացմունքը։ Ով գիտի, գուցե նաեւ նրանց պաշտմունքը ինչ-որ միտեղ։ Օրինակ մենք մեր երեխեքի ոնց ենք սիրում, չէ՞, որ երեխա ծնվում թորնիկներ կամ բաներ, հետո այնքան էս կապվում ենք, քան շատ է սիրում, ու հանկարծ որ ես ասում եմ հիմա պետք է տանես եւ զոհես։ Շատ դժվար է, արդեն ընտրություն պետք է կատարես։ Որոշ եկեղեցական ծառայողներ, մենք բոլորս ինքներս
Երբեմն այնքան շատ ենք սիրում Տիրոջը ու նվիրում նրա գործին, որ վերջում այնքան շատ ենք վարժվում ծառայություններին, որ մոռանում ենք Տիրոջը։ Աստծո ծառայություններն անում ենք առանց Աստծո սիրո։ Անում ենք, որովհետև ծառայությունը պետք է անենք։ Մինչ Աստված ասում է, դու այնքան շատ ես խրվել նույնիսկ հոգևոր ծառայությունների մեջ, որ ինձ տալու ժամանակ չունես։ Համաձայն եք։ Մենք որպես ընտանիքի մարդիկ, ասենք ամուսիններ կամ երեխամիս փոխհարաբերություն, մեկ-մեկ երկրորդ մենք կարիք չենք զգում, որ նստենք իրար հետ, բան չանենք, իրար հետ հաղորդացնենք, ասենք, խոսենք, կիսվենք, իրար վայելենք, չէ՞, այդպես չի։ Խոհանդատ գործը չի, չի կնի կանеш մենակ լվասկի մեքենա, բանի պարաշուտի պես բռնա ամբողջ օր այդ դրամար է կնի կարող։ Մարդը չնայած դրամար առնում։ Հո դրամար չլինի նստի, ոչ մի բան մի արա խոսանք իրար հետ։ Երբեմն Տերը այսպես է վարում, ասում է, քո արած գործերը էլ ինձ տհաճություն են պատճառում, որտեղ արդեն դու ինձ մոռացել ես։ Դու քո Իսահակը կարող ես դու Աստծո տված նորից վերադարձնել Աստծուն։ Այդ 4:10 գրված է 24 երեսները ընկնում են աթոռի վրա, նստածի առաջ երկրպագում Հավիտյանը Սավիտենից կենդանի Եհովին եւ իրենց պսակները դնում են աթոռի առաջ ու ասում. Մեր Սուրբ Տեր Աստված, արժանի ես ընդունելու փառք, պատիվ եւ զորություն, որովհետեւ դու ստեղծեցիր բոլորը եւ քո կամենալով ստեղծվեցին ու գոյություն ունեն։ Այն պսակները, որը Տերն էր տվել, նորից իրենք Տիրոջ տված պսակները դրին Տիրոջ ոտերի առաջ ասին Տեր։ Մենք չէ, դու ես արժանի առնել այդ փառքը, պատիվը, մեծությունը։ Դու տվեցիր, դու արեցիր, ամեն բան քոնն է։ Ամեն բան քեզ համար է ու ամեն բան քեզանով է։ Եվ Աբրահամն ասաց իր ծառաներին. դուք այս էշի հետ այստեղ մնացեք, եւ ես ու տղան մինչ կգնանք երկրպագենք Տիրոջը եւ ձեզ մոտ հետ կդառնանք։ Առաջին անգամ այստեղ գրված երկրպագություն բառը Աստվածաշնչում։ Զոհել ամենասիրած բանը ու վերադառնալ։ Աբրահամը մարգարեացավ, Աբրահամը չճոգեց, որ իր ասածը մարգարեություններ կգնանք ու կվերադառնանք։ Մինչ գիտեր զոհելու է, ինչու էսպես ասած։ Իր խոսքը հնչեց որպես մարգարեություն։ Եվ որ բարձրացան, Իսահակը ասում էր, հայրիկ, ահա գառը է, ահա կրակը, ահա փայտը, բայց ուր է ողջակիցի գառը։ Աբրահամը նորից մարգարեացավ, աչքերը վերցրեց եւ տեսավ Գողգոթան։ Այստեղ էր, որ Հիսուսն ասաց, ձեր հայրը Աբրահամը տեսավ իմ օրերից մեկը եւ ուրախացավ։ Այս պահին էր, որ Աբրահամը տեսավ Գողգոթան ու բացականչում էր, որդիս, ահա Աստված ինքն է իր համար իր գառը պատրաստում։ Հետաքրքիր չէր էս բանը։ Եվ ինչ տեղ ունեցավ Ենա որպես ավանս ստացավ Իսահակը։ Երկրպագությունը պահանջում է անմիջական մասնակցություն։ Եթե մենք ասենք ես երկրպագում Տիրոջը ու չի երևում որ երկրպագությունը ոչ մի ձևով դու չես երկրպագում Տիրոջը։ Երկրպագող մարդը նախ հոգով է կապվում Տիրոջը։ Երկրպագող մարդը երկրորդը մտքով է կապվում Տիրոջը։ Երկրպագող մարդը երրորդը սրտով է կապվում Տիրոջը։ Չորրորդը զորությամբ է, իր էությամբ, իր ամբողջ ուժով, իր ունեցածով է կապվում Տիրոջը։ Համաձայն եք սրա։ Ուստի քո Տեր Աստծուն երկրպագես, քո ամբողջ հոգով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ սրտով եւ քո ամբողջ զորությամբ։ Աբրահամը կանգնած էր երկրպագության փաստի առաջ, ամեն ինչ Տիրոջը տանելու։ Փայտը ինքը կոտրեց, տղան մինչև տեղ զոհասեղանը սարքեց, փայտերը դասավորեց, կրակը այրեց եւ իր որդուն պատրաստեց զոհաբերելու։ Եվ այդ վայրը Տերը կոչվեց Եհովա-Իրե։ Եհովա-Իրե, որը նշանակում է Տերը տեսնում է։ Երբ դուք երկրպագում եք Տիրոջը, երբ դուք զոհաբերություն եք անում Տիրոջը, երբ դուք ձեր լավագույնն եք բերում Տիրոջը, հիշեք, այդ վայրը կոչվում է Եհովա-Իրե, որը թարգմանվում է Տերը տեսնում է։ Մարդը չտեսավ, բայց Տերը տեսավ։ Մարդը կարող է չգնահատի, բայց Տերը գնահատում է։ Եվ գիտեք ինչ տեղ ունեցավ, 1000 տարի հետո այդ նույն լեռան վրա Աստված հիշեց Աբրահամին եւ թույլ չտվեց, որ հրեշտակը կործաներ Երուսաղեմը։ Երկրորդ մնացորդած երիքի 1 կարող եք ստուգել։ Դավիթը հետո գնեց այդ վայրը, հետագայում Սողոմոնը նույն վայրում կառուցեց տաճարը, երկրորդ մնացորդած երիքի 1 եւ երկրորդ առաջ մնացորդած 21-18։ Հետաքրքիր էր, որ հետագայում այդտեղ կառուցվեց տաճարը։ Աբրահամը ունեցավ 4 ժառանգություններ։ Առաջին մարմնավոր ժառանգություն Իսմայիլ եւ Քետուրայից ծնված զավակները, Մադյանացիները, Զեմրան, Հեսկան, Մադյան, Հեսբոն, Սովե եւ Եսավից ծնված Եդոմը։ Երկրորդ Աբրահամը ունեցավ հոգեվոր ժառանգություն։
խոստման ժառանգություն, այսպես ասած, Իսահակ, Հակոբ եւ ամբողջ Իսրայելը։ Երրորդ Աբրահամ ունեցավ արդեն խոստման ժառանգություն, որը բոլոր հավատացյալները ի Քրիստոս որ կա։ Մենք դարձանք Աբրահամի որդիներ, եւ չորրորդը Աբրահամի գոգում հանգիստ կտան բոլորը միասին։ Հոգևոր դրսևորումները Աբրահամը ուրեմն ասում փնտրող եւ հնազանդ մարդ էր։ Նա հավատքի մարդ էր իսկապես։ Թեկուզ իր շատ սխալներով հանդերձ։ Իսահակը թրթռացող հավատք ունեցող մարդ էր։ Նա հեշտությամբ իր ջրորները զիջում էր ուրիշների։ Եթե Աստված քեզ տվել է որևէ ջրոր, դու հեշտությամբ մի դուրս սրանյով նրան։ Որտեւ Աստված քեզ տվել է եւ դու պետք է այդ ջրորի ջրից հանես եւ օգտվես։ Հակոբը ժրաջան մարդ է, փնտրող եւ հաղթող, բծախնդիր մարդ է, նպատակային մարդ է, եւ դներ նպատակ եւ կհասնի։ 14 տարի բաց Ռաքելին ձեռք բերեց։ Հետաքրքիր մարդ է։ Եթե մենք ունենք մի նպատակ ձեռք բերել, ես ասում եմ ոչ թե ճարպկությամբ Հակոբի պես, բայց կարողանանք այն խոստումները, որ Աստված տվել է, իրապես մեզ հասանելի ժառանգությունները վերցնել եւ օրհնել։ Հովսեփը նեղության զոհ դարձավ, տառապեց տարիներ, բայց ունեցավ հաղթանակով հավատ եւ ապագա։ Նա իր մեջ ուներ ներողամտություն, օրհնություն, բարգավաճում եւ բխաբերություն։ Մենք որպես քրիստոնյաներ պետք է անցնենք այս 4 սփուռերով։ Առաջին, թող քո հայրական տունը, թող քո ազգատոհը եւ արի Աստծո հետևից։ Գնա այնտեղ, որտեղ Աստված քեզ ցույց է տալիս։ Երկրորդ, եթե քեզ հետ վերցրել ես այնինչ Աստված քեզ ասած չվերցնես, երտակո մարդկային մտահղացման արդյունքներ Տերն ասում է, թող նրան ու զատվի, որովհետև ես չեմ կարող քեզ օրհնել եւ շարունակել, մինչեւ դու չես ազատվել այն ամենից, ինչ ես քեզ ասացի չվերցնես։ Երրորդը, եթե դու ծառայությունների մեջ ծնել ես մարմնի պտուղ, ծնել ես քո Իսմայիլը, Տերն ասում է, հիմա թող աղախտու որդի, որովհետև նա խոստման որդու հետ ժառանգություն չունի, դուրս արի սրանից։ Եվ չորրորդ, եթե դու ասում սիրող անձնավորություն ես եւ բոլոր այս этаպներով անցել ես, Տերը պահանջում է արդեն քեզանից ամենակատարյալ եւ լավագույն զոհաբերությունը՝ դուր քո Իսահակը, դուր հոգեվոր այն ժառանգությունը, որը ես քեզ տվել եմ, վերադարձու նորից ինձ։ Կանգնենք աղոթքի։ Դուր քո Իսահակը։ Աղոթենք եւ մեր սերը հայտնենք Աստծուն եւ ասենք Տեր, ես սիրում եմ քեզ։ Իրապես մեր Աստված արժանի է սիրո եւ երկրպագության։ Նա արժանի է մեծարանքի, նա արժանի է փառքի։ Նա փափագում է քեզ հետ ունենալ իրական հաղորդակցություն։ Հիսուսն ավելին է, քան քո բոլոր ծառայությունները։ Հիսուսն ավելի է, քան ազատագրությունը։ Եթե քո նրան փնտրելու պատճառը միայն ազատագրությունը եւ նա չէ, դու ոչինչից էլ չես ազատվել։ Տերն ասաց, որ եթե դուք իմ խոսքին հավատալի մնաք, կդառնաք իմ ճշմարիտ աշակերտները, դուք կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ձեզ ազատ կդարձնի։ Ճշմարտությունը Հիսուս Քրիստոսն է։ Հիսուս ավելի է, քան բոլոր պարգևները։ Բոլոր պարգևներից առավել փնտրիր դրա երեսը եւ թող նա դառնա քո ամենամեծագույն պարգևը։ Նա ավելին է, քան մենք իրեն ճանաչում ենք։ Նա ավելին է արժանի, քան մենք նրան տալիս ենք։ Նա արժանի ավելին, քան մենք նրան փառաբանում ենք։ Նա արժանի է ավելին, քան մենք նրան երկրպագում ենք։ Նա ավելին է, քան իր տված բոլոր պարգևները։ Փնտրիր Հիսուսի անձը եւ ոչ թե նրա գրպանը։ Նա ավելին է, քան բոլոր դարերի, բոլոր մարդկանց պատկերացումների գումարը։ Այնինչ մարդու ականջը չլսեց, այնինչ մարդու աչքը չտեսավ, այնինչ մարդու միտքը չպատկերացրեց, Աստված պատրաստեց իր սիրելիների համար։ Նա ավելին է սրանցից։ Եթե կա իրական սեր, եթե կա Սուրբ Հոգու հաղորդակցություն, ապա հարսի անձը ավելին է, քան իր բերած ջհեզը։ Հեսան ավելին է, քան իր ունեցած բոլոր առաքինությունները։ Նա ավելին է, քան արդարությունը։ Հիսուսն ավելին է, քան սրբությունը։ Հիսուսը ավելին է, քան բարությունը։
Նա ավելի է քան խաղաղությունը, նա ավելին է նույնիսկ քան սերը, եւ նա ինքը սեր է։ Նա ավելին է քան որևէ միտք կամ լեզու, որ կարող է բարբառել։ Եթե դու ուզում ես նրան, պարզիր քո ձեռքը։ Եվ ասա, ես ուզում եմ, Տեր, ես քեզ եմ ուզում։ Տերն ասում է, տուր քո Իսահակը, տուր քո ծիծաղը, տուր քո ամենալավը, տուր քո միակը։ Այստեղ է լինելու ամենամեծ փոխանակությունը։ Նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Նա վերքերը իր վրա վերցրեց, որպեսզի դու ազատ ապրես, դու առանց ցավերի ապրես, ապրես առանց հիվանդությունների։ Նրա արյամբ մենք ստացանք մեղքերի թողություն։ Նա որ մեղք չգիտեր, Աստված մեր ամենքի համար մեղավոր դարձրեց, որպեսզի մենք նրանով Աստծո արդարները լինենք։ Նա մեղավոր դարձավ, որպեսզի մենք արդարանանք։ Նա դարձավ մեր բարեխոսը եւ մեր միջնորդը։ Եվ նա ասում է, որ մեղք մի գործիր, բայց եթե մեղք ես գործել, ունես Աստծո զորության աչքի նստած բարեխոսը եւ արդարը Հիսուս Քրիստոսը, որը քավությունն է մեր մեղքերի։ Նրա մահվան մենք կյանք ստացանք։ Նա որ կյանքն էր, մահ ճաշակեց Գողգոթայի խաչին, որպեսզի մենք կարողանանք փոխանակել մեր մահը իր կյանքի հետ։ Նա որ մեծատուն էր մեր ամենքի համար աղքատացավ, որպեսզի մենք նրա աղքատանալով հարստանանք։ Նա որ Աստծո սիրելին էր եւ գտնվում էր հավերժական կապվածության մեջ, Աստծո հավերժական միության մեջ, նա մերժվեց Աստծուց, մերժվեց նրա աղոթքը, որպեսզի մենք կարողանանք ընդունվել նրանից եւ մեր աղոթքը պատասխան գտնել։ Նա որ օրհնյալ էր, նա անեծք դարձավ մեզ համար, որովհետև գրված է, որ անիծյալ է նա, ով կախված է փայտից, եւ Հիսուս Քրիստոս անեծք դարձավ մեզ օրենքի անեծքից ազատելով։ Ում թագավորն է Տերը, ասա իմ թագավորն է։ Եթե Հիսուսը քո թագավորն է, դու ծառա եղել գոր։ Երբ Իսրայելի ժողովուրդը ուզեց, որ Գեդեոնը դառնա իրենց թագավոր, Գեդեոնն ասաց, ես ձեր վրա չեմ թագավորի, ոչ էլ իմ որդին ձեր վրա կթագավորի, Եհովան թող թագավորի ձեր վրա։ Պողոս առաքյալն ասում էր, բայց ինչ որ ինձ համար օգուտ էր, այն վնաս էին համարում Քրիստոսի համար, եւ ամեն բան արդարև վնաս եմ համարում, մեր Տեր Հիսուս Քրիստոսի գերազանց գիտության համար։ Նրա համար ամեն ինչից զրկվեցի, եւ այդ բոլորը աղբ եմ համարում, որպեսզի շահեմ Քրիստոսին եւ գտնվեմ նրա մեջ։ Ոչ թե նրա համար որ ունեմ օրենքի արդարությունը, այլ Քրիստոսի հավատից եղածը, որ Աստծուց եղած արդարությունն է հավատքով, որպեսզի ճանաչեմ նրան, նրա հարության զորությունը, մասնակից լինեմ նրա չարչարանքներին, կերպարանակից լինեմ նրա մահվանը, որպեսզի ամեն կերպ մեռելներից հարության հասնեմ։ Տուր քո Իսահակը, տուր քո ծիծաղը, տուր քո շունչը, քո միտքը, քո կամքը, քո զգացմունքները, քո նվիրվածությունները։ Ով է մեղադրելու Աստծո ընտրյալներին, Աստված է որ արդարացնում է։ Թող ամբողջ աշխարհը ձեզ մեղադրի, բայց եթե դու Աստծո ընտրյալն ես, Աստված ասում է, որ ես եմ քեզ արդարացնելու։ Իսկ ով է որ դատապարտելու է Քրիստոս Հիսուս, նա որ մեռավ, մանավանդ որ հարություն է առել եւ Աստծո աչքում նստած է որպես բարեխոս մեզ համար։ Աբրահամը Գողգոթայում իմացավ իր կատարվելիք զոհի մասին։ Այնտեղ նա տեսավ Քրիստոսի օրերից մեկը։
բարձկի ատությունը, որ մեղքին բարձկը մահ էր, և Գողգոթայում տրված Աստծո ձրի պարգևը, որ հավիտենական կյանք էր բոլոր նրանց, ովքեր հավատում և ընդունում են այն։ Երկրորդ մնացորդ 13-ի մեկում ասում է, որ այնտեղ կառուցվեց Տիրոջ տունը, նույն այն վայրում, որտեղ Աբրահամը լսեց Տիրոջ ձայնը, և որը անվանվեց Եհովա Իրե, որ նշանակում է Տերը տեսնում է։ Այնտեղ էր, որտեղ վարագույրը պատրվեց երկու մասի, վերից մինչև վար, և վերջ դրեց մեր և Աստծո միջև եղած հաղորդակցության արգելքին։ Այնտեղ էր, որ մենք արդարացանք և աշտվեցինք Աստծո հետ։ Այնտեղ էր, որ նրա վերքերով մենք բժշկվեցինք։ Այնտեղ էր, որ խայթվեց նրա գարշապարը, և այնտեղ էր, որ քանդվեց սատանայի գործերը և նրա թագավորությունը, ու ջարդվեց նրա գլուխը, կնոջից ծնվածի միջոցով։ Սա այն վայրն է, որտեղ կոչվում է Եհովա Իրե, Տերը տեսնում է։ Մեր անցյալը այնտեղ է, Գողգոթայում, մեր ներկան մենք ապրում ենք այնտեղ, և մեր ապագան նույնպես այնտեղ է։ Նա որ վերջ դրեց մեր մեղքերի և անօրենություններին և մեզ փոխադրեց արքայությունն իր սիրելի Հոր։ Շարունակենք երկրպագել Տիրոջը և ճախումը թող գա մեզ առաջնորդի երկրպագել։